Բարեկձեզ, մենք շարունակում ենք ռեյտինգ և մենք դասընթացները, այդ վերնագրով դասընթացները և որոշել ենք ամեն օր մեր դասը սկսել ռեյկիի 5 սկզբունքները կրկնելով, պես որ եկեք միասին կրկնենք ու անցնենք առաջ։ Ես կրկնեմ, դուք բոլորդ մտքում կրկնում եք։ Կարող ենք աչքերը փակ, որ ավելի կենտրոնացումը լինի։ Հատկապես այսօր մի զայրացիր։ Հատկապես այսօր մի անհանգստացիր։ Հատկապես այսօր շնորհակալ եղիր։ Հատկապես այսօր նվիրվիր ինքնակատարելագործմանը։ Հատկապես այսօր եղիր բարի բոլոր կենդանի էակների հանդեպ։ Ուրեմն կարող եք հանգիստ մնալս էներգիաների մեջ, շարունակենք, հասկացանք, որ ռեյկիի սկզբունքների ամենօրյա կրկնությունը շատ մեծ էֆեկտ է տալիս, թեկուզ այդ մի քանի րոպեն, երբ որ մարդը կրկնում է, շատ հանգստանում է։ Այդ չասած, որ կամաց այս սկզբունքները ինտեգրվում են մարդու մեջ և մարդը գիտակցության մեջ և մարդը սկսում է ուրիշ տեսակ մտածել։ Անցյալ անգամ մենք մանրամասն վերլուծեցինք զայրույթի էներգիան, կարելի է ասել, զայրույթի էմոցիան և հասկացանք, որ զայրույթը հաղթահարելուց առաջ մարդը պետք է ձեռք բերեր մի քանի որակներ։ Դրանք աստվածային որակներն են, որը կան բոլոր մարդկանց մեջ։ Հոգու մակարդակում մենք բոլորս մաքուր ենք, բոլորս ունենք մեր աստվածային որակները և միայն կեղծ եսի մակարդակում այն ինչը, որ մենք ասում ենք ես, դա իրականում մենք չենք, դա մեր կեղծ եսն է, այսինքն նյութական աշխարհում մենք կեղծ եսով ենք ներկայանում, նյութական աշխարհում հոգին չի արտահայտվում, կեղծ եսն է արդեն ունենում բացասական որակներ, այդ զայրույթը, անհանգստությունները, բոլոր տեսակի այդ վատ որակները, մարդու նախանձն է, բռնությունն է, չարությունն է, մեղք գործելու հակումը, բոլոր դեմոնական որակները, դրանք բնորոշ են մարդու կեղծ եսին։ Իսկ հոգու մակարդակում արդեն գործում են աստվածային որակները։ Ու տեսեք, տարբեր պրակտիկաներ, այստեղ մենք քանի որ ռեյկիով ենք զբաղվում, ռեյկին և ճիշտ հոգևոր գիտելիքը կարողանում է աստվածային որակները, ոչ թե պատերազմի ենք դուրս գալիս դեմոնական որակների դեմ, այլ դեմոնական որակները մնում են իրենց տեղում, մենք տարբեր պրակտիկաների և գիտելիքի միջոցով զարգացնում ենք աստվածային որակները։ Եվ տեսանք, որ մի քանի աստվածային որակ զարգացնելուց հետո, այսինքն մարդը ինչ-որ մի ժամանակ պիտի անցնի, մարդը ինչ-որ մի պրոցես պիտի անցնի, որ աստվածային որակները կամաց սկսեն արտահայտվել և դրա հիմքի վրա մարդը ազատվի զայրույթից։ Եվ զայրույթից ազատվելու, ուրեմն ազատվելուց հետո, զայրույթից ազատվելուց հետո այդ տրամաբանական ելքը լինում է հանգստությունը։ Մեր այսօրվա դասի թեման, այսօր խոսելու ենք մի անհանգստացիր, հատկապես այսօր մի անհանգստացիր երկրորդ պատվիրանի մասին, երկրորդ սկզբունքը, և տեսեք զայրույթից մարդը ազատվեց, անցնում է հանգիստ վիճակի։
Եվ հնարավորություն է ստանում, պատկերացրեք, տեսեք ինչ հսկա ճանապարհ մարդը պիտի անցնի, որ նոր հնարավորություն ստանա հասնել հանգիստ կյանքի։ Այսինքն այս աշխարհում, այս նյութական աշխարհում ունենալ հանգիստ կյանք, դա այդքան էլ հեշտ գործ չի։ Հիմա այսօր փորձենք մի փոքր հասկանալ եւ պատկերացնել նաեւ ռեյկին, այստեղ որտեղ է աշխատում, ոնց է օգնում, ռեյկիով ինչ կարելի է անել, որպեսզի կարողանանք մի անհանգստացիր պատվիրանը, սկզբունքը ռեյկի կարողանանք իրականացնել։ Տեսեք, մարդկային կյանքը ընդհանրապես կարելի է բաժանել երկու մասի՝ հանգիստ կյանք եւ անհանգիստ կյանք։ Հիմնականում մենք գտնվում ենք անհանգիստ կյանքի մեջ, չգիտեմ, հազվադեպ մարդիկ են եւ հազվադեպ տեղեր են, շատ քիչ հանդիպող տեղեր են, որ մարդը կարող է հանգիստ կյանք ապրել։ Հանգիստ կյանքով ապրել են բարձր քաղաքակրթությունները, որոնք ունեցել են բարձր շատ աստվածային գաղափարախոսություն եւ կարողացել են իրենց հանգիստ կյանքը ապահովել։ Իսկ մենք հիմնականում մեր այս դարաշրջանում Կալիլուգայում ապրում ենք անհանգիստ կյանք եւ ամեն վայրկյանը լի է անհանգստություններով, ամեն վայրկյանը մեր կյանքի լի է վտանգներով, փորձություններով, այստեղ պետք է պաշտպանություն, այստեղ պետք է մարդը անընդհատ կենտրոնացած լինի, կենտրոնացում ունենա, որպեսզի կարողանա այս անհանգիստ կյանքում գոյատևել։ Բայց քանի որ մենք նախանցավ խոսեցինք դրա մասին, քանի որ հիմա ողորմածության դարաշրջանն է աշխատում նաև, այսինքն ոսկե դարը երկաթի մեր դարաշրջանի հետ զուգահեռ գնում է եւ մեզ հնարավորություն է տրվել արիական գրականության, այսինքն նրանց այդ արիացիների, եղել է նրանց ոսկե դարը, դա արիացիների դարաշրջանն է, այսինքն իրենց գիտելիքները, իրենց հմտություններն օգտագործել, որոնցից մեկն է նաև ռեյկին։ Հիմա տեսեք, ուրեմն հանգիստ կյանք, տեսեք, հանգիստ կյանք, դա նշանակում է մարդը ունենում է չափ ամեն ինչում, լինում է բալանսի մեջ եւ ընդհանրապես իր դրսևորումները ամեն ինչում գալիս է այդ օրենքով, ոսկե միջին օրենքն է աշխատում։ Այսինքն մարդը չի ինքնում ծայրահեղությունների մեջ եւ ազատվում է այդ աղանդավորական գիտակցությունից, այդ սեկտանտային գիտակցությունից, որ չէ, եթե այսպես է, ուրեմն վերջ։ Չէ, մարդը ազատ է լինում դրանից, որն էլ հենց բերում է այս բալանսի հավասարակշռության։ Տեսեք, հանգիստ կյանք, մենք անցյալ անգամ խոսեցինք, որ զայրույթից ազատվելու համար մարդը, չէ, զայրույթից հետո ներողություն, զայրույթից երբ որ մարդը ազատագրվում է, իր մոտ բնական ձևով գալիս է ինքնահրաժարումը։ Հիշում եք, խոսեցինք ինքնահրաժարման մասին, եւ այս ինքնահրաժարում բառը, որ ասում ես, մարդը մտածում է, թե ինչի՞ց է հրաժարվում, ինքը իրանից է հրաժարվում եւ այլն, չէ։ Սա գիտակցության մակարդակում կատարվող հետաքրքիր պրոցեսներ են։ Եվ ինքնահրաժարումը, տեսեք, մի քանի կետերով են արտահայտվում, ինքնահրաժարում նշանակում է առաջին հերթին պարտականությունների կատարում, որը տեսեք ստեղծում է հանգիստ կյանք։ Տեսնում եք, պարտականությունների կատարում, անտեղի նկատողություն չանելը, կարգավորիչ սկզբունքներ ընդունելը, դրանք այս կետերը մտնում են հանգիստ կյանքի մեջ։ Հիմա դրանք մենք արագ մի հատ քննարկենք ու կհասկանանք ռեյկին այդտեղ հիմնականում ինչ գործ է կատարում։ Տեսեք, պարտականությունների կատարում։ Պարտականությունների կատարումը դա մեր կյանքն է, մեր կենցաղը, մենք ապրում ենք ամբողջ օրը պարտականությունների չէ կատարում, այսինքն մենք անընդհատ մարդ էակը գտնվում է պարտականությունների դաշտում։ Եվ շատ կարևոր է այստեղ պարտականությունները կատարել առանց տրտնջալու, առանց մեծ կապվածությունների եւ առանց այդքան մեծ սպասումների։ Այսինքն մարդը սիրով եւ իր պարտականությունները կատարում է, տեսեք, ձեռք է բերում բարեպաշտություն։ Ինչ է նշանակում բարեպաշտություն։ Բարեպաշտությունը դա հզոր, մաքրող, պաշտպանող, լուսավոր էներգիա է եւ երբ որ մարդը պարտականությունները իր ընտանիքում, առաջին ընտանիքն ենք քննարկելու, ընտանիքում
ընտանիքում երբ մարդը կարողանում է իր պարտականությունները կատարել, այդ բարեպաշտության պաշարն է հավաքում, այսինքն պատկերացրեք, որ այդ բարեպաշտության պաշարը, երբ մարդը ոնց որ բանկում ինչ-որ գումար է հավաքում, ինչ-որ գործ արեց, մի լավ գործ արեց, իր հաշվի ինչ-որ գումար նստեց, ու այսպես ժամանակի ընթացքում այդ բարեպաշտության պաշարը հավաքում է, և այդ բարեպաշտության պաշարը, տեսեք, դա մի էներգիա է, որը մարդուն պետք է գալիս, երբ մարդը, ասենք, ընկել է վատ իրավիճակների մեջ, կամ ինչ-որ մի մեծ գործ պիտի ձեռնարկի, ինչ-որ կարևոր կյանքում կարևոր իրադարձություններ են, որ և պիտի այդ լավ իրադարձությունները տեղի ունենան, և մարդ ինչ-որ մի դժվար վիճակից պիտի դուրս գա, այդ ժամանակ բարեպաշտության պաշարն է օգտագործվում։ Այսինքն, տեսեք, ինչքան կարևոր է մարդու համար իր պարտականությունները հանգիստ, խղճով, ուրախ և զվարթ կատարելը։ Տեսեք, ընտանիքում, այստեղ շատ կարևոր է կնոջ դերը, կնոջ մասին եմ ուզում այսօր մի քիչ խոսել, ու գիտեք, որ հիմնականում ռեյկիով զբաղվում են կանայք, հիմնականում կանայք են վերցնում ռեյկին, ու տեսեք ինչ հետաքրքիր է, արիացիների մոտ էլ է այդպես եղել, կանայք են հիմնականում զբաղվել էներգետիկ տեխնիկաներով, որովհետև կինը պատասխանատու է եղել ընտանիքում հարմարավետության համար, այսինքն կնոջ ֆունկցիան է եղել, ապահովել իր ընտանիքում հարմարավետությունը, ապահովել այդ կերակուրը, չէ, մաման է, չէ, կինն է, չէ, տան այդ կերակուրը պատրաստում։ Տեսեք, մաքրությունը, այսինքն տան մաքրությունը կարևոր կետ է, երեխաների դաստիարակությունը, ընտանիքի պաշտպանությունը էներգիաների միջոցով, ոչ թե տղամարդու այս ֆունկցիան է կինը իր վրա վերցնում, այլ տեխնիկաների միջոցով, ու կոնկրետ մեր դեպքում ռեյկիի միջոցով կինը կարողանում է ընտանիքը պաշտպանել, դրա մասին խոսենք։ Առողջությունը ապահովի անպայման և ճշնախում առողջությունը ապահովի, այսինքն կինը պիտի ունենա ինչ-որ հունարներ, կինը պետք է ունենա ինչ-որ տեխնիկաներ, հմտություններ, որպեսզի կարողանա, ասենք, երեխաները, ինչ-որ աստված չանի, հիվանդանում են, արագ երեխաներին այդ առանց բժշկի դիմելու, առանց չգիտեմ ինչերի անելու, այսինքն անընդհատ այդ առողջության մեջ պահել, կամ նախորոք, պրոֆիլակտիկ, այնպիսի բաներ է անում, որ այդ երեխաները թարապես բացառում են հիվանդանալ։ Տեսեք, շատ կարևոր է ընտանիքում ճիշտ ավանդույթները պահելը, և ճիշտ ավանդույթները, ոչ թե այն ավանդույթները, որը հիմա կան և մնացել են այդ ավանդույթները, անունն է մնացել, բայց էությունը չկա։ Այդ ավանդույթները ոչ մի լավ բանի չեն բերում, իրական ճիշտ ավանդույթները, որը մարդը կարողանում է հանգիստ պահել, հիմնականում կանայք են այդ ավանդույթները փոխանցում, և տեսեք ճիշտ avանդույթները բերում են մարդու մոտ էմոցիաների զսպում, ոչ թե էմոցիաները ճնշվում են, որ հետո մի տեղից դուրս գալ ու ինչ-որ մի վատ բան տեղի ունենա, այլ ուղղակի էմոցիաները զսպվում են և մարդը ունենում է հանգիստ կյանք։ Տեսեք ինչ հետաքրքիր է, այս բոլոր մեր թվարկած, այսինքն տեսնում եք կինը ընտանիքում ինչքան գործ է անում։ Այս ամենը կինը կարողանում է անել ռեյկիի միջոցով։ Շատ հետաքրքիր ձևով, այստեղ, հենց այս բլոկում, ռեյկին այն որ 100%-ով աշխատում է, որովհետև տեսեք, կինը ինչքան պարտականություններ ունի, չէ, տեսեք, այստեղ կենցաղն է, արտաքին դրսևորումը անհանգիստ կյանքի, այդ կենցաղն է, և միանգամից այս բոլոր պարտականությունները, և կինը ռեյկիի միջոցով կարողանում է դա, այսպես ասած, իրագործել, ոնց, առաջին հերթին, տեսեք, կինը որպեսզի ուժ ունենա, որպեսզի էներգիա ունենա, որպեսզի ինքը առողջ լինի, առողջ պիտի լինի, չէ, ուժ պիտի ունենա, չէ, էներգիա պիտի ունենա, չէ, ժողովուրդ ասում է հալ չունեմ կամ հալ ունեմ, այդ էներգիան պիտի ունենա, որ այդ բոլոր գործերը կատարի, չէ, հեշտ չեն, չէ, այդ բոլորը կատարելը, այդ ամբողջը կատարելը, տեսեք, ռեյկին այստեղ շատ լավ է աշխատում, օրինակ, կինը վեր կացավ, կամ վատ է զգում, կամ հոգնած է, չգիտեմ, բայց ամբողջ ընտանիքի իրեն է սպասում, չէ, ինքը բոլոր պարտականությունները պիտի կատարի, ամեն ինչը թողնում է խելացի կինը, նախ առավոտյան, տեսեք այնտեղ գրել եմ ես առավոտյան,
Առավոտյան պարտադիր, ես դա չեմ հիշում, ասել եմ, քննարկել ենք տանենք թե ոչ, անպայման առավոտյան կինը խնդրում է ռեյկի ամբողջ օրվա համար։ Ասում է, ես խնդրում եմ ռեյկի ինձ համար, ամբողջ օրվա համար, իմ բոլոր գործերի համար, այնտեղ որտեղ պետք է, այնքան ինչքան պետք է, եւ ռեյկին ամբողջ օրը մեխանիկորեն սկսում է աշխատել։ Եվ մարդը ասենք գնաց ինչ-որ գործ ունի ձեռնարկած, պիտի անի, այլ այդ պահին կարող է ռեյկին չմիացնել, որովհետև արդեն ինքը առավոտյան ոնց որ հրահանգ էր տվել, որտեղ ռեյկին ինքը գիտակից էներգիա է, այսինքն ինքը շատ հանգիստ միանում եւ այդտեղ գործը գնաց, այսինքն խորհուրդ եմ տալիս անպայման արթնանալուց հետո, տեսեք երկրորդ բանը ավելացավ, սկզբունքները կրկնեցինք, հետո խնդրեցինք ռեյկի ամբողջ օրվա համար, բոլոր գործերի համար։ Եթե կա գործերն էլ արդեն գիտեք ինչ պիտի անեք, ասում եք, այս գործի համար ռեյկին թող միանա, ես խնդրում եմ, ես ինչ գործ է, խելքի գործի, չգիտեմ, ինչ-որ բան անելու համար։ Հետո, տեսեք, շատ կարևոր է կերակուրի հարցը, սննդի հարցը, սննդի կազմակերպումը, որովհետև գիտենք, որ ջուրը ինքը շատ ուժեղ ինֆորմացիա է վերցնում, իսկ կերակուրի մեջ ջուր կա, չէ, ինչ է, բանջարեղեն է, միրգ է, չգիտեմ ինչ է, ամեն ինչի մեջ ջուր կա, և երբ որ մայրը, տան կինը, սնունդը պատրաստում է ոչ լավ էմոցիաներով, զայրացած, վատ մտքերով, ամուսնու վրա զայրացած, երեխաների վրա զայրացած եւ այլն, կամ ինչ-որ մի իրավիճակ է զայրացած է, կամ ինչ-որ մի հարաբերությունից է ինքը վրդոված կամ նեղացած, չգիտեմ։ Կերակուր պատրաստելու ընթացքում այդ ամբողջ մտքերը, այսինքն իր այդ ծանր կարման այդ պահին, նա փոխանցում է սննդին։ Սնունդը վերցրեց, ինքը հատուկ չի անում, բայց ջուրը վերցրեց այդ ամբողջ էներգիան։ Ու դարձավ ոչ թե համեղ կերակուր, այլ դարձավ թույն իր ընտանիքի համար։ Ու հիմա այդ ընտանիքի անդամները կերան, երեխաները, ամուսինը կերան, մեկ էլ ինչ-որ սկսեցին վատ զգալ հարաբերությունները, բան եղավ, այսինքն լարված իրավիճակ եղավ, ինչից է, որովհետև այդ սնունդը, որը հակառակը պիտի տաներ նրանց առողջացմանը, ուրախությանը, տրամադրության բարձրացմանը, հակառակ պրոցեսը գնաց։ Տեսեք սովորական պայմաններում, եթե մարդը ռեյկի չունի, նա կարող է ուղղակի աղոթքներով ճաշը պատրաստել կամ երգելով ճաշը պատրաստել։ Այ առաջներում, որ հաց են թխել, ես շատ սիրում եմ այդ հաց թուխ կանանց, դրանք բոլորը որպես կանոն իրենց հացի խմորի նման չէ, ասենց փափուկ են, կլոր են, սպիտակ են, ինչ-որ բարություն կա իրենց մեջ, ու ես լսել եմ, որ ասում է կանայք էին պատմում այդ հացթուկները, որ ասում է ինչ-որ հարսանիք էր լինում և հարսանիքի ժամանակ անպայման բան էին անում, ամբողջ գիշեր դե հացը պիտի թխեին, չէ, հարսանիքի, ասում է ամբողջ գիշեր երգում էին, խմորը հունցելիս երգում էին, գնդելիս երգում էին, գրտնակելիս երգում էին, աղոթքներ էին ասում և ասենք այդ արդեն կոնկրետ թխելիս էր, այսինքն տեսեք ինչ հետաքրքիր է, այդ սովորույթը եղել է, տեսեք դա մի լավ ավանդույթ է, որը պահպանվել է մեր իրականության մեջ, եթե իհարկե պահպանվել է, տեսեք, այսինքն տեսեք հաց թուխը ինչքան գրագետ մարդ պիտի լինի, չէ, ինչքան լավ էներգետիկա պիտի ունենա, որ ասենք իր դարդ ու ցավը թողած, մտածի, որ այս իր թխած հացը մի ամբողջ, չգիտեմ, մարդիկ, ինչ-որ մի բանակ մարդկանց պիտի ուտի, չէ, այդ հացը, այսինքն շատ կարևոր է, այստեղ տեսեք ռեյկին ինչ է անում, նախ, ասենք ինչ-որ ճաշը պատրաստում ենք, ռեյկիստները անպայման, այն ռեյկիստները, որոնք արդեն երկրորդ կարգ ունեն, սիմվոլներով են կարողանում աշխատել, ուրեմն անպայման առաջին սիմվոլը, կարող ենք նայել երկրորդ սիմվոլը, չոկուրեի առաջին սիմվոլը և սեխեկին երկրորդ սիմվոլը, ուղղակի նկարում ենք ճաշի վրա, կաթսայի վրա, ուղղակի սենց նկարում ես, կամ սեխեկին նկարեցի, ձեռքերդ մի րոպե, ոչ ավել, այսինքն ձեռքերը դրեցիր, այսինքն ամբողջ այդ սննդի մեջ ռեյկին մտավ, ինքը չեզոքացնում է մարդու կարման, չեզոքացնում է բացասական էներգիաներ, այսինքն այդ պահին որ տվել էին, այսինքն մաքրեցինք, պլյուս այն մարդը, որը հետո կերավ այդ ճաշը, ինքը մեխանիկ
որի ստացավ ռեգին, այսինքն մի դրական գործ արեցիք։ Դա էլ է աշխատում, եւ երկրորդ տարբերակը, կինը զայրացած է, բայց պետք է սնունդ պատրաստի, այդ դեպքում ինչ է անում։ Մի հատ խելքը գլուխն է հավաքում, հուսով եմ, որ ռեգիստները խելքներ գլուխներն են, ասում է լավ, մի րոպե, գնում է 10 րոպե, առանձնանում է, իր վրա աշխատում է, կամ այդ իրավիճակը, որ իրեն զայրացրել է, կամ ինչ-որ հարաբերություններ է, արագ այդ հարցը լուծում է, այսինքն աշխատեց այդ սիտուացիայը, ինքը եկավ կարգին վիճակի ու սկսեց սնունդը պատրաստել։ Այսինքն երկու դեպքում է ռեգին կիրառելի է։ Ռեգին շատ լավ է աշխատում տան անդամների հետ, ուրեմն հարաբերությունները կառուցելիս, ինչպես։ Տեսեք, մենք անցյալ անգամ զայրույթն էինք քննարկում եւ հատկապես տղամարդը, որ տուն է գալիս, արտաքին աշխարհից իր հետ բերում է զայրույթը, ճիշտ է։ Նու այստեղ քննարկենք միայն որ կինը տանն է աշխատում, օրինավոր կին է, տղամարդն է աշխատում, տղամարդը դրսից եկավ, զայրացած, հոգտած, 1002 կոպեկ գումար է աշխատել, որ բերի իր ընտանիքը պահի ու զայրացած եկավ տուն։ Տեսեք, այստեղ գիտելիք է պետք, այստեղ հմտություն է պետք։ Այդ գիտելիքները, որ ոնց ընդունես ամուսնուն, ոնց երեխաներին այդ զայրույթը, այդ վատ տրամադրությունները չեզոքացնես, ոնց կարողանաս ձևափոխել այդ էներգիան։ Ու խելացի կինը փոխանակ ամուսնու վրա հարձակել ու գնաց ամբողջ խնդիրները, մեր տան խնդիրները բարդ հետ խեղճ մարդու վրա, ինքը հանգիստ նախ ուտացնում է, իսկ ուտելիքը արդեն պատրաստված է ռեգիով, տունը մաքուր է, հարմարավետ է, այդ բոլորը կնոջ պարտականությունն է։ Ու կինը ռեգիստ կինը, ասեմ ձեզ, ինքան հեշտ է կարողանում այդ գործերը անել, որտեղ էներգիա ունի, ուժ էներգիան տեղն է, առողջ է, ինչ մի դժվար գործերը անել, արագ քեզ համար չգիտեմ, երկելով հենց ամենակարևորը, ուրախ զվարթ երկելով գործերը տանում ես։ Ամուսինը եկավ զայրույթը, մինչև նա հաց է ուտում կամ իրենք ուտում են, հետո կամ առանց ինչ-որ թեմաներ բացելու, սուս, փուզ, եթե ինչ-որ խնդիր կա, այս շատ հետաքրքիր ձևով է աշխատում։ Կանայք կան սիրում են, չի ասենք, մարդ եկել է հոգնած, նստած է հաց է ուտում, հələ չի շնչել, եկել է տուն, որ ինչ անի, հանգստանա, չի սկսում է ու գնաց։ Այդ դեպքում հակառակը պետք է ամեն ինչը, նույնիսկ արդեն տղամարդը գա զայրացած ինչ-որ թեմաներից սկսի խոսել, չէ՞, ամեն ինչը պետք է թափի, չէ, ինչ-որ միտեղ պետք է լիցքաթափվի մարդ։ Կինը հանգիստ, առանց ձայն հանելու, նույնիսկ թափում, որ տղամարդը չհասկանա, եթե տղամարդը գիտի, որ կինը ռեգիով է զբաղվում, կարելի է հանգիստ նստել, ոչ թե ասենք, փոշչարա, չգիտեմ ինչն է, որ հիմա դրանից զայրանա, հանգիստ, այսինքն ձեռքերով նստում է ու մտածում է, որ ամուսնու ամբողջ զայրույթը, խոսացածը, ինչ որ պատմում է զայրացած կամ չգիտես ինչ, մտա ձեռքերի մեջ բուժվեց։ 5 րոպե, այս ժամացույցով ստուգեք, 5 րոպե, 10 րոպե մաքսիմում, վերջ, մարդը հանգստացավ, ինքն էլ չհասկացավ, թե ոնց հանգստացավ։ Կամ տեսեք, այսինքն կինը, մայրը, ամեն ինչում է կարողանում ռեգին օգտագործել։ Ռեգին, այդ որ ասում ենք ռեգի, դա չի նշանակում, որ ինչ-որ մի հատ վերանցական ինչ-որ մի բան է ու հասու չի մարդկանց։ Չէ, տեսեք մեր կենցաղում, ամենօրյա կենցաղում, որը մեր պարտականությունների կատարման դաշտն է ու ինչքան կարևոր է։ Տեսեք, առաջին կետն է, տեղից է սկսվում, հանգիստ կյանքը տեղից է սկսվում։ Այսինքն այդ պարտականությունների դաշտում կինը հանգիստ կարողանում է ռեգին օգտագործել։ Այստեղ շատ լավ է աշխատում նաև ասենք, տեսեք, այսինքն եթե կինը ասում են մեր վարպետներ ասում, մեր վարպետուսուցիչը միշտ ասում են դուք կանայք պիտի լինեք անընդհատ այդ հոսքերի մեջ։ Должна быть всегда в потоке։ Հենց ինքս հանգիստ գեղեցիկ խոսում եմ, ասենք շատ հավասարակշռված, ասում եմ անընդհատ պիտի այդ հոսքերի մեջ լինեք, անընդհատ դուք պիտի իմանաք, որ այդ ռեգին չպիտի կանգնի։ Ինչի կանգնի, եթե ես տանն եմ, ես գործը կա, այսինքն առավոտյան խնդրեցի, օրվա ընթացքում էլ կարելի մի քանի անգամ խնդրել ու անընդհատ, այսինքն ռեգիս կնոջ ձեռքերից, անընդհատ ռեգին պիտի հոսի։ Ու տեսեք, ամուսնուն ծառայեց,
ռեյկիով ծառայեց, երեխաներին շոյեց, ռեյկին փոխանցեց, տան մեծերին պիտի ծառայի, ռեյկին փոխանցվեց, չէ՞։ Այսինքն բոլոր կետերում ինչին ձեռք տվեց, ռեյկին գնաց, մաքրություն է անում, մաքրությունն արեց, ձեռքերը ռեյկիստի ձեռքեր են, կպավ բանին, վերջ, ռեյկին փոխանցվեց, եւ պատկերացրեք տան էներգետիկան, աուրան, որ ասում են, իսկապես փոխվում է։ Մարդը ինքը ժամանակի ընթացքում զգում է, թե ոնց է փոխվում, եւ այստեղ ոնց կարող ենք չհիշել մեր Պարուշ Սևակի ասել, որ բանաստեղծությունը, նոր ձեռքերը, ինչեր ասես, որ չեն արել նոր ձեռքերը, հինավուրց ու նոր ձեռքերը, տեսեք, այսինքն հələ տեսեք, ինչքան մեծ տեղ է տրվում մոր ձեռքերին, այդ մոր ձեռքերը, եթե նույնիսկ ինքը ռեյկի չունի, դա չենք էլ քննարկում, մոր էներգետիկան, մոր աղոթքը ամենաուժեղ պաշտպանությունն է, ամենաբուժիչն են մոր ձեռքերին, որ երեխայի մի հատ գրկում են այդ կարեկցանք, այդ սրտից դուրս եկող ձեռքերից էլ, որտեղ ձեռքերը կապված են չորրորդ չակրայի հետ, մի անգամից անցնում է երեխային, այդտեղ ռեյկի չունենա, միևնույն աշխատում է, բայց պատկերացրեք, որ ռեյկիստ մոր ձեռքերը, ինչ հրաշքներ են դրանք գործում։ Այսինքն չկա մի կետ, որտեղ ռեյկին չի կարելի աշխատեցնել։ Տեսեք երեխաների դաստիարակումը ռեյկիով, ու այստեղ բնական է, որ պետք է ունենալ գիտելիքներ, երեխաներին դաստիարակելու համար այս խորհուրդ կտամ մեր ուսուցիչը Ադելայիդ Էրկմեկչյանը, շատ լավ լեկցիաների շարք ունի YouTube-ում, կարող եք լսել, այնտեղ հարաբերությունների արվեստը եւ երեխաների դաստիարակությանը մի ամբողջ շարք է նվիրված, թե այն ծնված օրվանից նույնիսկ չծնված, թե ինչպես պետք է վերաբերվել, մինչև 49 տարեկանը 7 անգամ 7 չակրաները, 7 չակրաներով ու այդպես տվել է։ Շատ հետաքրքիր լեկցիաներ են, խորհուրդ եմ տալիս լսեք։ Իսկ տեսեք ռեյկին այստեղ ոնց է աշխատում։ Ռեյկիով աշխատում ենք նաև, ասեցի, դեռ չծնված երեխայի վրա։ Այսինքն երեխան դեռ ներարգանդային զարգացման ընթացքում է, ռեյկիստը կարողանում է մաքրել նրա բեղմնավորումը, կարողանում է մաքրել նրա ներարգանդային զարգացումը, կարողանում է մաքրել ու բուժել նրա ծնունդը, որ պիտի ծնվի երեխան, ու 0 տարեկանից անընդհատ մաքրում է։ Մաքրեց երեխան ինչ-որ էներգիաների մեջ էր, ինչ-որ արտաքին ապետության տակ էր, եւ երեխան մաքրվեց, հանգստացավ, դե այստեղ արդեն մտավ գիտելիքը, առանց գիտելիքի երեխային չի կարելի, չէ՞, դաստիարակել։ Բայց էներգետիկան դա արդեն անում է ռեյկին։ Կամ տեսեք, գրված է պաշտպանություն, այնտեղ պներ եմ գրել։ Պաշտպանությունն է ընտանիքին։ Պաշտպանությունը էլի էներգիաների միջոցով, այսինքն ռեյկին այդ հնարավորությունը ունի ամեն օր ես իմ ընտանիքը դնում է պաշտպանական բուրգի մեջ։ Մենք դա ձեզ հետ սովորել ենք։ Ասում ենք, խնդրում ենք ռեյկի ընտանիքս պաշտպանական բուրգի մեջ դնելու համար։ Տեխնիկապես դուք գիտեք դա ոնց է արվում, այսինքն 4 սիմվոլը երբ որ նկարվեց, այնտեղ մի սիմվոլը կարող ենք մի անգամ կրկնել։ Չոկուրեի խոնշազեշոնեն, սեխեկի, նորից չոկուրեի, այսինքն 4 սիմվոլը երբ որ նկարում ենք, ինքը բուրգի ձևով դասավորվում է, այսինքն մարդը մտավ պաշտպանական բուրգի մեջ եւ այդպես ամբողջ օրվա համար խնդրեցինք էլի ռեյկի ընտանիքիս պաշտպանության համար կամ երեխայիս պաշտպանության համար, հիմնականում կարելի է ընտանիքի բոլոր անդամներին դնել, նկարեցիր, դրեցիր, մի քանի րոպե պահեցիր, վերջ, ընտանիքը պաշտպանված է, շատ հետաքրքիր ձևով։ Առողջության հարցերը քննարկեցինք, որ մարդը կինը անպայման արագ-արագ է մի քանի րոպեների ընթացքում կարող է ոտքի անել մարդուն։ Ճիշտ ավանդույթները այստեղ ռեյկին այստեղ կարելի ասել ոչ թե չի աշխատում, հենց ավանդույթը ինքը իրեն փոխանցում է, այստեղ շատ կարևոր է ճիշտ փոխանցումը, որ այդ փորձառության փոխանցումը ինչ է հիմա մեր պայմաններում չկա։ Այդ պայմաններում չկան ճիշտ ավանդույթները, դրանց էությունը լրիվ կորած է, դրանք չեն աշխատում, մնացել է միայն ձևական կողմը, ոչ մեկն էլ չի ենթարկվում այդ ավանդույթներին և ոչ մի բան չի աշխատում։
Տեսեք, այնտեղ գրված է ճիշտ ավանդույթներ, էմոցիաների զսպում, այսինքն զսպված վիճակ է լինում, եւ մարդը հանգիստ իր կյանքը ապրում է։ Դա էլ է շատ կարևոր։ Տեսեք, մեր ժամանակներում ոչ մի ուսումնական հաստատություն, կրթական ոչ մի համակարգ, բացառապես ոչ մի ծրագիր, կրթական ծրագիր իր մեջ չունի, մենք բոլորս դպրոցն ենք ավարտել, ինստիտուտ ենք ավարտել, կյանք ենք մտել, մենք ինքներս էլ չէ, հենց այդ խոչընդոտին ենք հասել, որ մենք բացառապես անգրագետ ենք հարաբերությունների հարցում ու դրա հետ կապված ինչքան դժվարություններ ենք ունեցել մեր կյանքում, որովհետև ոչ մի կրթական համակարգ չի տալիս այդ գիտելիքը, չի սովորեցնում մարդուն ապրել, չի սովորեցնում մարդուն հարաբերվել, չի սովորեցնում ալիքը եկավ դժվարությունների, այդ ալիքը վերցնել եւ միջով անցկացնել ճիշտ դուրս գալ, այսինքն մենք բացառապես անգրագետ մտնում ենք մեծ կյանք։ Այստեղ ես ոչ մեղադրում եմ իմ ծնողներին, կամ ես ինքս ինձ մեղադրեմ, որովհետեւ ես էլ այդպես եմ վարվել ժամանակին, չէ՞ որ իմ երեխաների հետ կամ դպրոցում աշխատելու տարիներին, չէ՞ որ ես էլ ենթարկվելով այդ ծրագրին եւ լինելով ինչ-որ կետերում շատ տգետ, այսինքն այդ գիտելիքին չտիրապետելով, ես էլ չէ որ այդ փոխանցումը չեմ կատարել, այսինքն ժամանակաշրջանն է այդպեսին եղել, բայց հիմա այս գիտելիքը արական գրականության ուղղակի հեղեղի պես դուրս է եկել, բայց երիտասարդները չվերցնեն այդ գիտելիքը ու ճիշտ հարաբերվեն, ճիշտ մտնեն հարաբերությունների մեջ, եթե արդեն գիտեն իրենց ինչ է սպասվում, ու գիտեն, եթե կրքի գոյավիճակում ես, այս արդյունքը պիտի ստանաս, եթե տգիտության գոյավիճակում ես, այս արդյունքը պիտի ստանաս, եթե առաքինության մեջ ես արդեն ուզում հաստատել, դատապարտված ես երջանկության։ Տեսեք, արիացիները այդ բառն էին անդադ օգտագործում։ Եվ մեր ուսուցիչն էլ անընդհատ արիացիների մասին խոսելիս կարող եմ ասեմ նաև, որ կարող եք ձեռք բերել նաև արիացիների եւ մենք գիրքը Ադելայդա Էկմեկչյանի, բացի այդ որ լեկցիաները կան, եւ այս ընտանիքի հետ կապված ամեն ինչը մանրամասն քննարկված է, գրված է, լեկցիաներներ կան, գրքերներ կան, կարող եք կարդալ ու շատ մեծ եւ ինֆորմացիա եւ էներգիա է փոխանցում եւ մարդը սկսում է հասկանալ, այ որ այս խնդիրը ինքը արեց, ինչի հետևանք է դա։ Տեսեք, շատ կարևոր է ռեյկի դերը հարաբերությունների հարցում ընտանիքում, որովհետև երբ որ կինը անընդհատ օգտագործում է ռեյկին, ժամանակի ընթացքում դուք էլ կզգաք, շատերը ձեզանից դա արդեն զգում են, մարդու մոտ կնոջ մոտ գնում է որակական փոփոխություններ։ Ռեյկին անում է, ենթադրենք, ուժ ունենա, որ գործերը անի, ռեյկի անում ամուսնու, ռեյկի անում երեխան, այսինքն անընդհատ այդ հոսքերի մեջ է, մեկ է զգում է, որ ինչ-որ գիտակցական մակարդակում ինչ-որ պրոցես է գնացել, այսինքն նոր որակն է, որակական փոփոխություն է տեղի ունենում, այդ որակական փոփոխությունները ինչի են բերում։ Որակական փոփոխություն, եթե դա էլ զուգորդվում է ինչ-որ իրական գիտելիքների ձեռքբերումով, այդ կնոջը արդեն այսպես ասած հասնել չի լինի, ինչի, որովհետև, տեսեք, մարդը գիտելիք ունի, ներսում էլ ինչ-որ փոփոխություններ է գնացել, քննարկենք հարսուկեսուր հարաբերությունները կարճ, հարսուկեսուր հարաբերություն դուք պատկերացրեք, այնպիսի ընտանիք, որտեղ ես կեսումն է զբաղված ռեյկիով ու գիտակցության մակարդակը բարձրացնելու, բայց ինչ գիտելիք է ուսումնասիրում, եւ նորաթուխ հարսը, որը ռեյկի ունի, էլի գիտելիքով է զբաղված, հիմա այդ երկուսը, որ ամեն մեկը իր գիտակցության վրա աշխատում է, գիտելիքով, հիմա դրանք իրար հետ կկռվեն, հաստատ չեն կռվի, որովհետև ինչի հիման վրա են կռվում, որ սկեսուրը սխալ այդ սկզբունքներով, որ ուզում է անպայման բռնության ուժով սովորեցնել, տեսեք, անտեղի նկատողություն, տեսեք, երկրորդ կետն է ինքնահրաժարման հանգիստ կյանքի հրաժարումը անտեղի նկատողությունից, ոչ թե նկատողություն անել, այլ անտեղի նկատողությունից հրաժարվելը։ Այս կետում ոչ թե մեծը դա միայն տարիքով մեծը չի, գիտելիքով ավելի մեծը, ոչ թե պիտի միայն նկատողություններ անի ու
ինչ-որ ձևով այդ բռնության դաշտով էլի, սենց անընդհատ ստորացնի, նեղացնի եւ այլն, այդ հակառակը ինքը իր մեծ իդեալում չէ խորհուրդներ պիտի տա, բայց այդ խորհուրդները լնեց պիտի տա, ոչ թե սենց կծելով, նեղացնելը, որ տես խորհուրդ տվեցի, որտեղ դու ես ինչ բանը չգիտեի, այլ հակառակը, ինձ դաժե խորհուրդ տալու կարիք էլ չկա, այլ մատ ռեյտի ունես, գիտելիք ունես, վերցրու, հարցը ինչ-որ սխալ բան է, վերցրու ձեռքի մեջ բուժի։ Հիմա ստեղ մեծը կարևոր չի սկես ունեն, նույն ձևով կարող է հարցը լինել մեծ, տարիքով չի դա։ Այսինքն տեսնում ինչ-որ մի սխալ հարաբերություններ է, փոխանակ, այս ինչ եղավ, գնա ամուսնուն ասի, որտեղ ամուսինները ընդհանրապես ամուսինները չեն կարողանում ոչ մի հարց լուծել, որտեղ կանայք հիմնական մեր ուսուցիչները լավ նկարագրում ասում են, երբ որ տղամարդը տուն է գալիս օգնած, կինը հիստերիկայի մեջ հարցակում է, մամացեց ասում են, որ հիստերիկայի մեջ է ինքնում մարդը, տղամարդը մոտ ասում է բանականությունը մի անգամից անջատվում է, ինքը չի կարողանում հասկանալ, դրա համար տղամարդիկ չեն հասկանում, հիմա կինն է ճիշտ է, մայրն է ճիշտ, ոչ ոք հասկանալ չի, որտեղ երբ որ հիստերիկայով հարցակվում են տղամարդու վրա, տղամարդը այդ հիստերիկը չի, էմոցիոնալ բնույթը կինն է, տղամարդը բանականությունն է, դրա համար տղամարդը ինձ անջատում չի հասկանում, ու կինը հույս ունի, թե տղամարդը պիտի հարցերը լուծի, շտապ Լեկնելին իր հարցերը լուծել, դրա համար այդ իմաստնությունը, այդ հարաբերությունների կառուցումը, այդ էներգետիկ պլանով այդ խաղաղության, այդ համաձայնագրերը, այդ դաշինքները կնքելը, դա ում ձեռքն է փաստորեն, դա էլի կնոջ ձեռքն է, ու ռեյկին, գիտելիքներ հետը, այդ ամեն ինչի հնարավորությունը իդեալական ձևով տալիս են, ես ասեմ, որ էլի եմ ասել, ինչ-որ ձևով է նաև կատակի տալը, որ իսկապես մեր շատ են դիմել հենց հարցներ կամ սկեսուտներ ռեյկին սովորելու, որ կարողանան ուղղակի այդ տանը ապրեն։ Եվ հանգստացել են, փոխանակ արդեն կոպիտ պլանի վրա իրար վիրավորեն եւ նստում են հանգիստ աշխատում են, խելոք փակվում ես քո սենյակում 5 րոպե, 10 րոպե աշխատեցի, էներգիան փոխվեց, այդ բլոկները իրար մեջ եղած լուծվեցին, մարդը հանգիստ կարողանում է իրար հետ շփվել։ Տեսեք, դե քննարկեցինք անտեղի նկատողություն անելը, դա վերաբերում է նաև ասենք մայրը անտեղի տեղը անընդհատ երեխայի նկատողություն ան։ Դրանից երեխան դաստիարակված չի դառնում։ Դրանից երեխան դառնում է նյարդային ու մտածում է ոնց մի օր մեծանա ու մի օր շուտ այդ տնից փախնի, որ այլևս իրեն նկատողություն չանի։ Ուտեղ մեծի խոսքներ արժեզրկվում են։ Անընդհատ նկատողություն անող փնթփնթացող մարդուն կուզես լսես։ Չես ուզել լսել, անդադ այդ զայրացած այդ զայրույթի էներգիան է այստեղ պատկանում։ Ասեմ, որ սկզբունքները երեխեք իրար հետ անընդհատ մի սկզբունքը մտնում է մյուսի հետ, այդ մյուսը բարձրանում է վերև, զայրույթը գալիս է անհանգստությունների հետ, հանգստությունների հետ, այսինքն այս բաները հետ ասենք շնորհակալ հաջորդ մեր բանը որ կանցնենք, այստեղ էլ անընդհատ բոլորը միասին են աշխատում, ոչ թե զայրույթից ազատվեցինք, մի ամբողջ պրոցես, չէ, այստեղ ուղղակի նկարագրելու, հասկանալու համար են սենց անում, բայց դրանք զուգահեռ դա մեր կյանքն է, ամեն ինչը միասին գնում է այդ պրոցեսը։ Տեսեք, շատ կարևոր է, ուրեմն հանգիստ կյանքի համար կարգավորի սկզբունքներ ընդունելը։ Կարգավորի սկզբունքները դրանք տիեզերական օրենքներն են։ Կարգավորի սկզբունքները տիեզերական օրենքներն են։ Այսինքն տիեզերական օրենքները, որ մարդը ապրի այդ տիեզերական օրենքներով եւ ամենակարևորը, տեսեք գրված է կարգավորի սկզբունքները, այսինքն մաքրության սկզբունքներ, այսինքն մարդը պիտի վերցնի իր կյանքում մաքրության սկզբունքներ, որպեսզի ունենա հանգիստ կյանք։ Տեսեք, ինքնահրաժարում, ուրեմն առաջինը պարտականությունների կատարում, անտեղի նկատողություն չանելու եւ կարգավորի սկզբունքների ընդունումը։ Կարգավորիչ սկզբունքները Անահիտ ջան, դու ինձ հարց էիր տվել նախորդ։ Այս տված հարցի պատասխանը հիմա դու կստանաս։ Եղա՞։ Ուրեմն, տեսեք առաջին կետը կարգավորի սկզբունքների բարոյականությունն է, բարոյականության ընդունումը։ Տեսեք, բոլոր կրոններում հենց առաջինը միշտ է գնում է բարոյականություն, այսինքն ամենացածր պլատֆորմը դա պիտի լինի, չէ՞, որ մարդը լինի բարոյական։ Այստեղ բարոյական, այսինքն մաքուր,
մաքուր պիտի լինի մարդը բոլոր հարաբերություններում, բոլոր դրսևորումներում։ Տեսեք, շատ կարևոր է այստեղ ուղղակի Վեներայի Մարսի նշանն եմ դրել կինը, Վեներան տղամարդը Մարսը, ուրեմն շատ կարևոր է կնոջ մաքրությունը։ Նախ քննարկենք կնոջ մաքրությունը, ընտանիքին է պետք։ Տղամարդու մաքրությունը արդեն հասարակությանն է պետք։ Տեսեք, կնոջ ինչ է նշանակում կնոջ մաքրություն։ Կնոջ մաքրությամբ է պայմանավորված ընտանիքում առողջ, լավ որակի երեխաներ ունենալը։ Այսինքն, մաքուր կինն է կարողանում իր կյանք հրավիրել լավ հոգի։ Երեխան ով է, ինչ որ մի հոգի է, որ իմ միջոցով պիտի ծնվի, չէ։ Այդ ինչ հոգի կգա իմ մարմնի միջոցով իր մարմինը կստանա, դա պայմանավորված է մոր մաքրությունից։ Տեսեք ինչ հետաքրքիր բան է։ Եվ այս մաքրության հարցը, տեսեք, եթե դա այդքան կարևոր հարց չլիներ, բնությունը, ներողություն եմ խնդրում ինչ-որ մանրամասների համար, բնությունը, տիեզերքը, Աստված, այդ մաքրության անձնագիրը չակերտավոր կդներ կնոջ օրգանիզմում, եթե այդքան կարևոր չլիներ։ Ինչի այդ մաքրության այդ չակերտավոր անձնագիրը տղամարդիկ չունեն, իսկ կանայք ունեն։ Ու հիմա ինչ է կատարվում մեր իրականության մեջ։ Ծիծաղում են այդ դրա վրա։ Ինչ մաքրության մասին է խոսքը, որ թիվն է, ինչ հետ ամնացեք եւ այլն եւ այլն։ Ու ամենասարսափելին, զարմանալին ու սարսափելին նա է, որ հայ տղամարդը, որ միշտ ցկտում է տղամարդու համար իր ընտանիքը կարևոր է, չէ՞, 1000 մարդու հետ 1900 կարող են քաշ գալ, բայց երբ որ ընտանիքը արդեն պիտի ձևավորվի, ուզում են կինը անպայման մաքուր լինի։ Բայց այսօրվա օրով հայ տղամարդիկ հակված են այդ արևմուտքի այդ ծրագրերը ինտեգրել իրենց կյանք, այդ օրենքները ընդունել, ինչա թե մի երկու կոպեկ պիտի վաստակել կամ չգիտեմ ինչ այլասերվածությունները բերում են ու չեն հասկանում, չէ՞ որ այդ օրենքը հենց իր աղջկա վրա էլ է չի ազդելու, հենց իր հարսի վրա էլ է չի ազդելու, հարսը ով է, որ այդ ընտանիքի համար երեխա է բերում։ Հələ աղջիկը գնում է ուրիշի ցեղի համար է, չէ՞, այդ երեխան բերում, բայց այդ հարսը, որը քո տուն պիտի գա, ինքը պիտի մաքուր լինի, չէ՞, որ քո սերունդները լինեն մաքուր։ Տեսեք, շատ կարևոր է կնոջ մաքրությունը։ Այստեղ ռեյկին, հիմա կմտածեք, թե ռեյկին ինչ կապ ունի այս կետում, բայց շատ լավ կապ ունի, որովհետև տեսեք, եթե կինը ամուսնությունից առաջ ինչ-որ վատ փորձ է ունեցել, այսինքն ինչ-որ դժվար հարաբերություններ է ունեցել տղամարդկանց հետ, տղամարդու հետ, եւ բնականաբար այդ կնոջ գիտակցության մեջ կան շատ խնդիրներ, չի կարող այդ կինը արդեն սենց առողջ հոգեբանություն ունենալ, որովհետեւ այդտեղ արդեն հոգեբանությունը, ասում են, ջարդած է կնոջ։ Մաքրությունը կինը կորցրել է, հոգեբանությունը խաթարված է, եթե նույնիսկ արտաքինից ինքը ցույց է տալիս, որ ինքը շատ ժամանակակից կին է եւ իր համար դա խնդիր չէ։ Բարձ է, որ ցույց չի տալի, բայց ներսում ինչ է կատարվում։ Ու տեսեք ինչ process է տեղի ունենում։ Երբ կինը ուրեմն այդ առաջին այդ հարաբերությունների ժամանակ, այդ կենակցման ժամանակ տղամարդը, առաջին տղամարդը իր էներգետիկ կնիքն է դնում կնոջ արգանդում։ Եթե նույնիսկ հետո կինը ուրիշի հետ ամուսնանում է եւ ունենում է երեխա, այդ երեխան չի մտնում հենց այդ իր հոր, իր կենսաբանական հոր, այդ ծառի մեջ, ծառի պաշտպանությունը այդ երեխան չի ստանում։ Այդ երեխայի վրա շատ մեծ ազդեցություն է ունենում իր մոր կյանքում եղած առաջին տղամարդը։ Դուք պատկերացնում եք,
Բայց ինչ է, տղամարդը իր սև գործն արի գնացել է, Աստված գիտի որտեղ է ինչ է, նա բնականաբար այս երեխայի հետ ինչ կապ ունի։ Այդ երեխան մնում է օդում կախված, ոչ ընդեղ է, իբր այդ հորից է, բայց ոչ ընդեղ է, ոչ էլ ընդեղ է, որտեղ նա փողին գնացել է, չէ՞։ Այդ կնոջ կյանքում չկա։ Ու տեսնում եք ինչ հոգի պիտի գա ինքը, այսինքն այդ ժամանակ կինը իր կյանք չի կարող հրավիրել լավ հոգի, այսինքն պիտի ծնվի արդեն վատ ճակատագրով երեխա, որը այսինքն արտաքինից դա ընդհանրապես չի զգացվում, արտաքինից, բայց այդ երեխայի մեջ շատ հոգեբանական խնդիրներ կան, այսինքն որ խորանում են հոգեբանները եւ այս գիտելիքն է տալիս այդ հնարավորը, որ խորանալ, հասկանալ, այս խնդիրը որտեղից է գալիս, այստեղից է գալիս։ Տեսեք, ռեգին այս կետում ինչ է անում։ Ռեգիով կարողանում ենք մաքրել կնոջ արգանդը այդ համարկանց հասցրած վիրավորանքներից, որտեղ կնոջ արգանդը ինքը շատ նուրբ օրգան է, չէ՞ որ կյանք տվողն է, կյանքը այդտեղ է զարգանում։ Դուք պատկերացրեք, այդ մասը համարվում է սուրբ տարածք, ճապոնացիների մոտ դա խարա է կոչվում, եւ դա էներգետիկ գունդ է, որը գտնվում է այդ մարդու կնոջ ուրեմն որովայնի խորոչում, ամբողջ այդ էներգետիկ տարածքը կոչվում է խարա։ Եվ այդտեղ են հավաքվում բոլոր էներգիաները կնոջ օրգանիզմի եղավ։ Ու երբ որ կինը արդեն պիտի մայրանա, բոլոր տեսակի էներգիաները հավաքվում են, այդ խառան լիքն է լինում, լցվում է, որպեսզի կարողանա մայրանալ, որպեսզի կարողանա կյանք տա։ Պատկերացնում եք կյանքը, մենք չեք էլ պատկերացնում, ես ինքս էլ բնական է որ չեմ պատկերացնում, ամեն անգամ այդ միստիկան է թերաշկը, որ ինչ որ, չգիտեմ, երկու բջջից, որ ուղղակի ասում ենք, երկու բջջից ինչ որ մարդ առաջացավ, բայց դրան նախորդող ինչքան պայմաններ կան, այսինքն հոգին ինքը անմաքուր տարածք չի գալիս, ինքը գալիս է անպայման մաքուր տարածք պիտի մտնի, եւ այստեղ ռեյկին շատ կարևոր դեր է կատարում, ռեյկով կարողանում ենք մաքրել եւ այդ տարածքը, այսինքն այդ խառան, այսինքն այն բացասական էներգիաները, որոնք մնացել են, ռեյկին մաքրում է, չեզոքացնում է եւ մաքրում է մարդու միտքը, գիտակցությունը, մենք սա մասին արդեն խոսենք, մտքի մակարդակում տեղի ունեցող այդ անհանգստությունները, որովհետեւ այդ մտքի մակարդակում եթե պրոցես է գնացել, այսինքն վատ փորձ, ինչ որ հարված է ստացել, տեսեք առաջանում են հիվանդություններ, առաջանում է ընկճվածություն, այսինքն այդ դեպրեսիաները եւ սխալ կարծրատիպերն է ձևավորվում։ Եվ սրանք շատ հաճախ թույլ չեն տալիս, տեսեք, անհանգիստ կյանք։ Այս ամենը թույլ չի տալիս, որ կինը մայրանա։ Գնում է բժշկի, ինքը ոչ մի խնդիր չունի, ինքը նույնիսկ չի գիտակցում, բայց ինչ-որ հարվածներ է ստացել։ Եվ այդ հարվածները կարող են լինել ոչ միայն այս կյանքում, կարող են նախորդ կյանքի ծեկած լինել։ Հիմա կարևոր է ռեյկիով այդ ամեն ինչը բուժելը։ Այսինքն այստեղ գնում է կոնկրետ մտքի բուժում։ Տեսեք, այստեղ գրել են մանտրա, մանտրան շատ հետաքրքիր գործ է անում այս կետում, հատկապես ողորմածության մանտրան։ Մանտրաները շատ են, մանտրաները ասեցինք մենք անցյալ անգամ խոսեցինք դրա մասին, որ դրանք աղոթքների թագուհին են, մանտրաները, այսինքն սանսկրիտով գրված աղոթքներն են, եւ սանսկրիտով գրված աղոթքները ոչ թե մարդն է գրում այդ աղոթքը, այսինքն կոպիտ ասած ստեղծագործում այդ մանտրան կամ հորինել, շատ տգեղ բառ եմ ասում, այլ մանտրան գալիս է վերևից, ճիշտ է, էլի մարդու ձեռքի միջոցով է գրվում, մարդը դառնում է ինչ-որ մի անպայման մաքուր ուսուցիչ պիտի լինի, ինքը հոգևոր ուսուցիչ, որ կարողանա այդ մանտրան իր միջոցով անցկացնի, ինքը գրի, բայց այդ մանտրան ինքը ողորմածության էներգիան է։ Մեր դարաշրջանում Կալի յուգայում դրա մասին գրված է եղել դեռ միլիոնավոր տարիներ առաջ, որ երբ գալիս է այս ողորմածության դարաշրջանը, սկսում է աշխատել ողորմածության էներգիան։ Պատկերացրեք, այս տեսեք մենք ապրում ենք Կալի յուգայում, ինչքան դժվարություններ, դժվար կյանք, մանավանդ հիմա մենք այս պատերազմից հետո ինչքան ենք իրականացրել, չէ՞, մեզ վրա որ ինչ սարսափելի է, չէ՞, այս կյանքը։ Ոչ մի բանի, այն որ ասում են, բռնվելու տեղ չկա, չէ՞, մարդիկ իրար հետ որ խոսում են, ասում են, այս վիճակի մեջ ենք, այդ ընկճախտի մեջ է հիմա հայ ժողովուրդը, այդ ընկճված վիճակ է, դեպրեսիա, չէ՞, ամբողջ ժողովուրդը, դրա համար ինձ
խայտարակ վիճակ է։ Այդ էտեն է, որ մենք ռեալիզացնում ենք, թե ինչքան ինչ դժվար է նյութական կյանքում ապրելը։ Բայց սա ամենասիրած թեման է, որ սենց մի հատ հույսն է գալիս, երջանկությունն է գալիս, մենք այն եզակի երջանի խոքիներն ենք, ամբողջ մոլորակը, ես ձեզ նկատի չունեմ, ամբողջ մոլորակին է դա տրված, որ այս նյութական մեր կյանքում մտել է ողորմածության դարաշրջանը, ասել եմ ես դա 500 տարին ապրել ենք, դեռ 9500 տարի դա պիտի տեղի ունենա, այսինքն այդ ոսկե դարը, սատյա յուգա, ու ողորմածության ասպեկտով, այսինքն աշխատում է ոչ թե Աստծո արդարության սկզբունքը, այլ աշխատում է Աստծո ողորմածության սկզբունքը, այսինքն լավն են, վատ են, մաքուր են, կեղտոտ են, այն պարտականությունները կատարում են, չեն կատարում, անտեղի նկատողություն եմ զզվելի բան են, թե լավն են, կարևոր չի, Աստծո ողորմածության էներգիան հավասար բոլորի վրա գալիս է ու կարողանում է մարդուն փոխել, մարդուն այդ ճահիճից, ցեխից, այդ սարսափելի ճակատագրից հանել։ Ու տեսեք, դա հիմնականում պանչատարվա մանտրան է։ Պանչա նշանակում է 5, տատվա նշանակում է հստակ գիտելիք, արդեն ոնց որ սենց հաստատված գիտելիք ու տեսեք, այսինքն տարբեր ասպեկտներով այդ 5 հզոր էներգիաները, 5 տեսակի հզոր էներգիաները միասին ստեղծում են մի հատ հզոր, ուրեմն ողորմած էներգիա ու երբ մարդը այդ բոլորս այդ ընկած մեր վիճակը, որտեղ եթե հիմա մեկը կարող է մտածի, հա ես ինչ եմ, մաքուր կին եմ կամ մաքուր ձևով ամուսնացել եմ կամ մենք բոլորս մեր նյութական գոյության ընթացքում մեր ինչի միջով ացնում ենք, եթե այս կյանքում ես նորմալ ենք պարել, դա ճիշտ է, ունենք նախորդ կյանքում դրանով չենք զբաղվել կամ ինչ որ հաջորդ եկող կյանքերում դա չի արտահայտվելու, այսինքն դա բոլորը պիտի օգտագործեն, պիտի բառը սխալ է, բայց դու հենց լավ է պիտի օգտագործեն, պիտի ասեն այդ մանտրան, փրկվելու համար, եթե ուզում են փրկվել, այն մանտրան, պանչատատվա մանտրան, կարող եք ինտերնետում մտնել, գտնել պանչատատվան և ինքներդ կրկնել, պանչատատվա մանտրան ինքը լրիվ զրոյացնում է, այդ տեսեք կինը այդ մեղքի դաշտից ինքը դուրս է գալիս, այսինքն ինքը եթե մաքուր չի, ռեյկին ֆիզիկայի մակարդակով, մտքի մակարդակով իրա գործն արեց մաքրեց, բայց ռեյկին ես միշտ ասել եմ, ինչքան էլ ես սիրեմ ամբողջ օրը գովաբանեմ ռեյկին, բայց ռեյկին ինքը կարման չի զրոյացնում, կարման չի ջնջում, կարման ջնջում է միայն արյական գաղափարախոսության, արյացիների կողմից տրված մանտրաները։ Տեսեք, մեր աղոթքները, մեր քրիստոնեական աղոթքները, մեր Գրիգոր Նարեկացու աղոթքները դրանք բուժիչ են, բայց ես ճիշտն ասած չգիտեմ, դրանք կարմա ջնջում են թե ոչ, ես չգիտեմ, կարող է և դրանք իսկապես ջնջում են, կարող ենք նաև այդ մանտրաները, որովհետև օրինակ հաջորդ բաժնում քննարկելիս ես անպայման պիտի ասեմ, որ օրինակ այնտեղ հրաժարում հարբեցուցիչ նյութերից, այնտեղ հրաժարում մոլախաղերից, բռնությունից հրաժարումը Գրիգոր Նարեկացու մոտ կա, այդ մոլուցքներից հրաժարում է, այնտեղ ասում է, որ բանը ինչի համար է և որ բանը օրվա մեջ քանի անգամ կարդալ, քանի օր կարդալ, որ այդ բացասական, այդ վատ սովորույթներից դուրս գա, բայց ես չգիտեմ դա ջնջում է ճակատագիրը թե չէ, բայց ես գիտեմ, որ պանչատատվա մանտրան ջնջում է ճակատագիրը և կինը հնարավորություն է ստանում նոր կետից իր կյանքը շարունակել։ Հիմա սա կարևոր է, թե կարևոր չի, շատ կարևոր է, չէ, հզոր բան է, հզոր, ու տեսեք ռեյկի հետ իրենք շատ ներդաշնակ իրար հետ աշխատում են։ Պանչատատվա տղամարդու մաքրության մասին խոսենք, տղամարդու մաքրությանից է կախված հասարակարգի կառուցվածքը, հասարակության մեջ հարաբերությունների ուրեմն ձևավորումը, որովհետև
այստեղ երբ որ տղամարդն է լինում անմաքուր, անբարոյական, այսինքն բոլոր հարաբերություններում մաքրությունը չի պահում, հիմա կքննարկենք, թե հասարակությունը ինչ վիճակի է գալիս, բայց մենք այստեղ շարունակենք, տեսեք հաջորդ կետը, այսինքն մարդը, որպեսզի ունենա հանգիստ կյանք, պիտի վերցնի բարոյականության սկզբունքը, պարզ էր այսքանը, անցնում ենք առաջ, տեսեք հրաժարում հարբեցուցիչ նյութերից, այսինքն դրա մեջ մտնում են, ուրեմն ալկոհոլը, նիկոտինը եւ բոլոր թմրանյութերը։ Այսինքն դրանք, տեսեք, հարբեցուցիչ նյութեր են, որոնք միանգամից ազդում են բանականության վրա։ Առանց այդ ուժեղ բանականություն չունենք, մի փայլուն գիտակցություն ու փայլուն բանականություն չունենք, բոլորս էլ էմոցիա եւ կանայք եւ տղամարդիկ հիմա այս դարում իրականում բանականություն տղամարդուն էմոցիաները կնոջ, բայց այս դարում դա էլ է խառնվել իրար։ Կան ավելի բանական կանայք ու կան խայտարակ էմոցիոնալ տղամարդիկ, մեծ շրջապատում շատ հանդիպում ենք տեսնում։ Ուրեմն բանականությունը միանգամից անջատում է եւ նիկոտինը հատկապես ալկոհոլը, թմրեցուցիչ նյութերը էլ չեմ էլ ուզում քննարկել։ Ու պատկերացրեք, ինչ է տեղի ունենում, բացի այդ, որ բանականությունն է անջատվում, մարդը առողջության հետ կապված խնդիրներ են նաև ունենում, ինչու որովհետև սպիրտը, այ փորձեք մի յուղոտ ինչ-որ բան, սպիրտով մաքրել, սպիրտը հանում է, չէ, յուղի հետքերը կամ ինչ-որ բան, այդ այդպես էլ հանում է մարդու մեջի ճարպը ու այտենց չի, որ ճարպը պետք չի, բջիջի թաղանթը ունի լիպոպրոտեիդային ճարպը սպիտակուցային կառուցված, այսինքն բջիջի մեմբրանը, այդ արտաքին թաղանթը, իրա մեջ կան ճարպի թելիկներ, ճարպ և սպիտակուցի թելիկներ, այսինքն այդ կառուցվածք ունի, ու հիմա պատկերացրեք սպիրտը, ասում են նույնիսկ մեկ փոքրիկ բաժակ սպիրտը, մարդը խմեց, այդ գնում է, սկսում է բջիջների այդ բջջաթաղանթի ճարպը լուծել, ճարպը դուրս է գալիս, որը ունի բջիջի համար պաշտպանական նշանակություն, չի թողնում, որպեսզի արտաքին աշխարհից թունավոր նյութերը մտնեն բջիջ, կսեցնակ պաշտպանական թաղանթ ունի, ոնց որ տան դռները չլինեն, դռներն ու պատուհանները ջարդվեն, ով ասես կարող է մտնել, ինչ ասես կարող է մտնել, չէ՞, մեր տուն, այդ այնց էլ բջիջն է, ու բջիջը արդեն սկսում է այնտեղ գնում է բջիջի քայքայում, որովհետև բջիջները բնական ճանապարհով հանգիստ սկսում են քայքայվել, քայքայվում են առաջին հերթին ուղեղի բջիջները, ուղեղի բջիջները, որ քայքայվում են, բնականաբար բոլոր օրգան համակարգերի աշխատանքը խաթարում է, որովհետև գլխուղեղը, նյարդային համակարգն է տալիս ամբողջ օրգանիզմի կարգավորումը։ Տեսեք, ինչ սարսափելի ազդեցություն ունի ալկոհոլը, ինչի արիացիները չէին օգտագործում, կամ ինչի է պետք առողջ լինելու, հանգիստ լինելու համար։ Տեսեք, մենք հանգստությունից ենք խոսում, մենք չենք գնացել ինչ-որ բարդ բաներ ենք քննարկում, մենք մեր կյանքն ենք չենք քննարկում։ Հատկապես այսօր մի անհանգստացի, ոնց չանհանգստանամ, եթե շրջապատում բոլորը խմում են, կին, տղամարդ, երեխա, բոլորը խմում են ինչ վիճակի մեջ են ընկնում, ուղեղներն անջատվում են, ինչ? Անջատվում են, առաջի հերթին, ուրիշ բան չեն, անջատվում են, անջատված բանականությամբ մարդը, Դու էյֆորիայի մեջ չեն ընկնում է մարմնի ջան, ինչ է տեղում, թվում է թե սկզբից էյֆորիայի մեջ ընկան, հաջորդ պահին իրանց մոտ այդ սարսափելի իրականությունը ընդհանրապես այս աչքներին է դնում, սարսափելի վիճակի մեջ են հայտնում։ Ու տեսեք, ինչի համար է ընդհանրապես մարդը խմում։ Հələ խմում են հասկացանք, ինչ բացական հետ ունի, բայց ինչի է մարդը խմում։ Մարդը խմում է, որտեղ ինքը ներսից երջանիկ չի։ Որտեղ ինքնաբավ չի, այ խմում են դրա համար, որովհետև մարդու մեջ անընդհատ այդ խիղճը կա։ Ես ուշ միշտ ասում էր, Աստված տենց չէր պատկերացնում, չքան, ասում էր, Աստվածը ինչն է, ասում էր, Աստվածը մարդու խիղճն է, որը մեր մեջ ապրում է։ Շատ ճիշտ բնորոշում է, էլի, որ անընդհատ այդ խիղճը ինքը Լև Տոլստոյն է
հանճարեղ միտքը տվել, ասեմ, որ Տոլստոյը իր կյանքի ինչ-որ հատվածում սկսել է ուսումնասիրել այս վեդայական գրականությունը, հայացիների այդ գաղափարության մեջ է մտել, ինքը բոլոր լրիվ հրաժարվել է, այսինքն այս բոլոր սկզբունքները վերցրել է ու տեսեք նաև ինչից է հրաժարվել, ասել է, որ օրը, որ ես վերցրեցի այդ մանտրաները, որ օրը, որ ես վերցրեցի այս սկզբունքները, դրանից առաջ ինչ ես արել եմ, ես պատասխանատու չեմ իմ արածների համար։ Հրաժարվել է նաև այդ օրվանից առաջ գրած բոլոր իր գրքերի հոնորարից։ Պատկերացնում եք, ինչ սկզբունքային մարդ է եղել, որտեղ հասկացել է, որ ինքը քանի դեռ այդ սկզբունքներն, մաքրության սկզբունքներով չի ապրել, իր գրածների մեջ էլ շեղումներ կարող են լինել։ Հրաժարվել է եւ իր գրվածքներից եւ այդ հոնորարից ու սկսել է մաքուր կյանքով ապրել ու դեռ նկարագրվում է, որ կինը շատ նյութական գիտակցության մեջ արմատացած կին է եղել, այսինքն Տոլստոյը արդեն հրաժարվել է բռնությունից, այսինքն մսակերությունից եւ նկարագրվում է, որ իրենց տուն հյուր է գալիս ինչ-որ կնոջ ընկերուհի, բարեկամուհին դա արդեն կարևոր չի, ու կինը պարտադրում է, որ անպայման իրենց սեղանին պետք է միս լինի, ու Տոլստոյն ասում է, խնդիր չկա, եթե ուզում ես միսը կլինի, ու բերում է հավին, թե խոզին, հիմա չգիտեմ, ինչ-որ կենթանու, այդտենց բան է անում, որ այդ սպասուհին բերի հենց կենթանում, կենթանի վիճակում, էլի, բերում են դնում են սեղանին, մի հատ էլ մեծ դանակ, կնոջը ասում է, թե ուզում ես, ուրասիրես միսը, ես դու, ես կենթանի, ես էլ դանակ, վերցրում մորթի, հետո եթե կարող ես մորթել մորթի, այս կենթանուն էլ մշակի, մաշկահանար այդ ամբողջ պրոցեսներով, տար, էփի հետո էլ բեր հագիստ երջանիկ կեր։ Լսեք ինչ հետաքրքիր, դաստիարակչական, չէ, բան է։ Ուր էի հասել։ Հա, այդ հարբեցուցիչները հրաժարվել Այստեղ ինչ-որ կարևոր բանին եմ ասելու, հա, այդ ինքնաբավությունը, այդ երջանկությունը, որ չկա մարդու մեջ, դա ինչն է դրա պատճառը, որ մարդը չունի այդ իր վրա աշխատելու, հա, մոռացա ասել, այստեղ Տոլստոյն ինչ է ասել է, որ այդ մարդկանց մոտ, որոնք խմում են, ասում է, այդ բանը խիղճը երկատվում է մարդու բանականության և մարդու կենդանական բնազների միջև։ Տեսեք, մարդը եթե բանական է, ինքը, հոմո սապիենս, չէ, բանական մարդ, չէ, այսինքն, մարդ ինչով է կենդանուց տարբերում, որ նա ունի բանականություն։ Այսինքն, իսկ հիմա ալկոհոլը ու այդ մնացած այդ թմրեցուցիչները ինչ են անում, մի անգամից բանականություն գցում են։ Կարելի է ասել, որ մարդը ընկավ կենդանական աշխարհ, կարելի է ասել, բայց որ մարդուն ասել դու կենդանական բնազդով ես ապրում կամ հենց այդ տգեղ բառը իրենց ասում եւ անասում, չէ՞, կենդանին ասում են անասում, այսինքն խոսող չեն, խոսել ինչի հիմքի վրա, բանականության հիմքի վրա, ասում են, վայ, դες ինչ են ասում ինձ, բայց ինչ է, կենդան բանականություն, աճակ ծկար չխոսողների դասի մեջ, չեմ ուզում այդ բառը ասել։ Եվ հիմա տեսեք, այսինքն այստեղ էլ է օգնության գալիս ռեյկին եւ էլի մանտրան։ Շատ հետաքրքիր ձևով։ Ռեյկին ու այն մակարդակում, որ եթե մարդը իհարկե ուզում է, եթե մարդը ինքը չուզեց, ինքը ցանկություն չունեցավ մաքրվելու, զորով ոչ կարող ես այդ մարդուն մաքրել, ոչ կարող ես փրկել, ասում է, զորով ոչ մեկին դրախտ չես տանում։ Այդ հանրահայտ ճշմարտությունը, բայց եթե մարդը ուզում է, ռեյկին ինչ է անում, այդ թունավոր նյութերը, դες մենք անցյալ անգամ խոսեցինք թունազերծման մասին, այդ թունազերծում է տեղի ունենում, այդ թունավոր նյութերը օրգանիզմից դուրս են գալիս։ Երբ որ թունավոր նյութերը ինչ-որ քանակ կա, օրգանիզմից դուրս է գալիս, մարդը ոնց որ այդ բանականությունը միանում է, որտեղ անընդհատ թունավորման դեպքում բանականությունը տենցել չի միանում։ Մարդը ուղղակի սենց մի կերպ սենց յոլա գտան ապրում է, հումով ինչ-որ ապրում է։ Եվ բայց այստեղ պանչատատ նորից է ողորմածության մանտրան, պանչատատվան, քանի որ ինքը վերևից եկած էներգիա է, նյութական գիտակցության հետ կապ չունի, մարդկանց հետ կապ չունի, որտեղ մարդկանց համար է նախատեսված, բայց իր ստեղծումով, իր ծագումով,
սխալ ասեցի, իր ծագումը ինքը նյութական չի, ինքը ոգևոր աշխարհից մարդկանց փրկելու համար տրված մանտրա է, պանչատատվա մանտրա։ Այ երբ որ մարդը վերցնում է, սկսում է պանչատատվա ասել, այդ դժվարը որ ինքը վերցնի, սկսի ասել։ Այնց ուժում է այս մանտրան, որ ուղղակի մարդուն վերցնում է այդտեղից դնում այստեղ։ Ու դա ամբողջ աշխարհում հայտնի, ուրեմն երևույթ է, որ այս պանչատատվա մանտրան այդ հնդիկ հայտնի ուսուցիչը Պրաբհուպադը, երբ որ պանչատատվա եւ մահամանտրան տարել է Ամերիկա, այդ ժամանակ այդ շարժումն է եղել հիպիների շարժումը։ Բոլորը ինչ են այդ բանի մեջ են, չէ՞ եղել այդ հանդեցուցիչ, նյութերով, չգիտեմ ինչ եւ այլն։ Այդ մանտրայով հազարավոր մարդիկ ուղղակի որ վերցրել են այդ մանտրան, հետո կամած վերցրել են գիտելիքը, բայց առաջին հերթին մանտրան կամած կարողացել են բացի։ Հա, որ գիտելիքը բացի ու կամած սկսել են այդ կարգավորիչ բոլոր սկզբունքները վերցնել։ Այդ տեսեք մանտրան այտենց ուժ ունի։ Ռեյկին էլ կողքից այս պարադա, ռեյկին էլ կողքից օգնող միջոց է, որ ասենք, եթե դե շատ է օգտագործել հիվանդություններ եւ այլն, ասենք կողքից գալիս է։ Տեսեք ինչ հզոր բան է այդ պանչատատվա մանտրան։ Տեսեք հրաժարվում մոլախաղերից։ Մոլախաղերն ինչ են, որ մարդը ագահության հիմքի վրա ուզում է առանց աշխատելու ինչ-որ շատ, հետո արդեն իրեն այդ ոչ թե գումարն է հետաքրքրում, արդեն այդ պրոցեսն է, չէ՞, գումար ունենա, որ գնա այդ պրոցեսի մեջ։ Հիմա այս կետերը անհանգստություններ առաջացնում են հասարակության մեջ, առաջացնում են, ընտանիքում առաջացնում են անհանգստություններ, հասարակության մեջ առաջացնում են, մարդը կարող է հանգիստ կյանք ունենալ, եթե Աստված չանի իր շրջապատում կամ գիտես, որ ինչ որ մեկը կամ հենց թեկուզ այդ երևույթը, որ աշխարհում շատ այդպիսի մարդիկ կա։ Եվ վերջինը հրաժարվել բռնությունից, մենք անցյալ անգամ խոսեցինք բռնությունը նուրբ մակարդակի վրա, կոպիտ մակարդակի վրա, այստեղ հիմնականում այդ մսակերությունն է, որը ծնում է շատ մեղքեր, հիմնականում մեղքը այդ մսակերությունն է տալիս, մեղքերի մեծ բաժինը մսակերությանն է, որովհետև այդ կենդանին, այստեղ ինչն է ամենասարսափելին, որ այդ կենդանին, որին մորթում են, այդ կենդանին ինքը իր հոգին ունի, հոգի է, սովորական հոգի է, ոնց որ մեր հոգին է, ուղղակի այս կյանքում իր գիտակցությունը ցածր է, ենթադրենք ունի կովի գիտակցություն, կամ չնայած կովերը իրենք համարվում են ամենախոնար կենդանիները, կամ ասեմ լավ, խոզի, կովի հանգիստ տոնեն, կովը ամենատելը չի, խոզի գիտակցություն ունի մարդը, ու ինքը չկան մարդիկ, որ անընդհատ այդ մարդուն հենց հիշվես այդ խոզն է առաջ գալիս, խոզ լինի, չէ՞, ամեն անգամ մենք ենթագիտակցաբար այդ ասում ենք խոզի են, ու այդ մարդը հաստատ հաջորդ կյանքում խոզ է ծնվում, կամ նախորդ կյանքից չնայած խոզից մարդ չեն ծնվում, ավելի շուտ մարդուց են ընկնում խոզ, այսինքն ինքը այդ գիտակցությունն ունի, մեր գիտակցությամբ ենք մենք ստանում մարդու մարմին, բույսի մարմին, խոզի մարմին, տարբեր կենդանիներ, այսինքն 8.400.000 տեսակի, մեր նյութական տիեզերքում կա 8.400.000 տեսակի կյանքի ձև, և ըստ գիտակցությամբ ընկնում ենք այդ մարմինների մեջ, հիմա տեսեք ինչ է տեղի ունենում, ինչի մսակերությունը համարվում այդքան մեղք, որ մի քիչ մենք որ շատ ենք խոսում մսակերությունից կարող է ինչ-որ մարդիկ ոչ թե սխալ հասկանալ, այլ մտածեն, թե դա աղանդավորական այդ սեկտանտային այդ սահմանափակ գիտակցությունն է, բայց չէ, դրա մեջ մի ամբողջ փիլիսոփայություն կա, իմաստնություն կա, որ իմանալուց հետո թող արդեն մարդը ինքը որոշի, բայց մարդը պիտի իմանա։ Տեսեք, ասենք խոզին մորթեցին, կերան, այդ խոզի հոգին ինքը խոզի մարմին, երբ որ այդ խոզը ապրեր, բնական ճանապարհով իր մահով մահանար, խոզի հոգին հաջորդ ձևով, այդ էվոլյուցիոն սանդղակով ինքը մի աստիճան բարձրանալու էր, մտնելու էր ավելի բարձրակարգ կենդանու մեջ, այնքան մինչև գար հասներ կապիկ առյուծկով, որ դրանից հետո ծնվեր մարդու մարմնում, այսինքն ինքը այդ էվոլյուցիոն սանդղակով պիտի գնար, էվոլյուցիոն զարգացում պիտի ապրեր,
որպեսզի մարդ ծնվեր, տեսեք, մարդու կյանքը շատ կարևոր է, այսինքն մենք շատ բարձր պիտի գնահատենք մեր կյանքը, մեր այս մարմինը շատ ուշադիր պիտի լինենք, տեսեք, ռեյկին այստեղ ինչքան մեծ դեր ունի, ասում ենք, ինքը ինքնաբուժման տեխնիկա, շատերը ասում են, լավ, ֆիզիկական մարմինը ինչ կարևորը հոգևորը, չէ, ֆիզիկական մարմինը դա մեր հոգու տաճարն է, որտեղ ապրում է հոգին, ինքը պիտի առողջ լինի, չէ, ինքը պիտի մաքուր լինի, այդ տեսնում եք ռեյկին այստեղ ինչքան կարևոր է։ Ու հիմա խոզին մորթեցին, իրեն զրկեցին էվոլյուցիոն սանդղակով վերև բարձրանալու հնարավորությունից, այդ խոզը ստիպված նորից էլի այդ ծնվելը բարդ պրոցես է, դրան մենք անդրադառնալն ենք շատ հետաքրքիր ու բարդ պրոցես է, ու այդ խոզը նորից պիտի խոզի մարմնում ծնվի, ապրի այդ իր խոզի կյանքը, որ հետո կարողանա բարձրանալ։ Հաջան? Որ թողնեն։ Որ թողնեն, բա, որ թողնեն, էլի նորից չմորթեն։ Այսինքն այդ խոզը կլինի, հավը կլինի այդ բոլոր կենդանիները, որոնք օգտագործվում է սննդում։ Ու հետո ասում են, Աստված կենդանիներին ստեղծեց, որ մենք իրենց ուտենք։ Մարդը ինքը այդ անում է, ամեն ինչը գցում Աստծու վրա։ Քրիստոսը ձուկ է ուտում, Քրիստոսը ձուկ չէ ուտում, Քրիստոսին տվեցին ձուկ, Քրիստոսն էլ ձուկը շատացրեց։ Կամ էլ պարզ չի ինչ են տվել, ինչ են դա գրված ընդհանրապես։ Լավ, ուրեմն այս մսակերությունը տեսեք հասկացաք մեղքը ինչքան մեծ է, որտեղ մենք իրեն զրկեցինք, հա, ինչին զրկեցինք իրական, կիսա թողեցին միտքս, մարդու մարմին պիտի ծնվի, որ Աստծուն ճանաչի, այս գիտելիքները վերցնի, մաքրվի, թեկուզ այս սկզբունքներով մաքրվի, արիացիների այդ գաղափարախոսությամբ մաքրվի, մոդենայի իրավունքներին հոգին բացվի, այս հոգու դրսևորման մեջ, այս հոգու մակարդակում ըստ դա մասին խոսենք, եւ դրա համար էլ այդ արժի այդ միս ուտելով այդ մեղքի տակ ընկնել, հաջորդ կյանքում խոզ ծնվել, որովհետև ոնց որ ես խոզին մորթեցի, խոզն էլ մի օր պիտի գա ինձ մորթի, այդ կարման պիտի տեղի ունենա, արժի դրա համար, մի կտոր մսի համար, չարժի, լավ, ամեն մարդ թող ինքը որոշի։ Հիմա տեսեք, բանը անհանգիստ կյանքի, ուրեմն անհանգիստ կյանքը ունի իր արտաքին դրսևորումը եւ ներքին դրսևորումը։ Տեսեք, արտաքին դրսևորումը կենցաղը, որը մենք քննարկեցինք, հիմնականում պարտականություններն են, հասարակության մեջ եւ ընդհանրապես մարդու կողմնորոշումը։ Տեսեք, հասարակության մեջ, հասարակությունը հիմնականում գիտենք, որ տղամարդիկ են ձևավորում։ Իհարկե կանայք էլ նույնք էլ հասարակության անդամ են, բայց հասարակության այդ հիմնական այդ կետերում տղամարդիկ են եւ տղամարդու մաքրությամբ պայմանավորված է հասարակության ճիշտ ու սխալ լինելը։ Հիմա տեսեք, այստեղ գրված է սովորական քաղաքացին։ Սովորական հասարակությունը կազմված է սովորական քաղաքացիներից, գործատու առևտրականներից, բիզնեսմենները, պետական այրերը եւ իրական հոգեվորականները։ Սովորական քաղաքացիները դրանք մենք ենք, սովորական մարդիկս, որոնք ստեղծում են բոլոր բարիքները, գործանողները, ովքեր են սովորական քաղաքացիները, որոնք ինչ-որ տեղերում աշխատում են, չէ՞։ Բարիքը ստեղծում են։ Հիմա այս գործատու առևտրականը, որը գործ էր տվել սովորական քաղաքացու, սովորականը գործատուի մոտ աշխատեց։ Մշտական վարձը լիարժեք չի տալիս։ Մշտական գողանում է փողը, ֆինանսը գողանում է այս սովորական քաղաքացիներից։ Այս սովորական քաղաքացիները, որպեսզի կարողանա մի ձևով ապրի, բնականաբար սկսում է խաբել, ինքն էլ իր ձևով գողանալ, այսինքն մտավ կեղծ դաշտ։ Ու այստեղ եկան անմաքուր հարաբերություն, նա նրանց է գողանում, նա նրանց է գողանում, իրականում ամբողջ փողը հավաքվում է գործատու առևտրականների ձեռքում, բիզնեսմենների ձեռքում։ Հիմա տեսեք սրանք ինչ են անում։ Այս ամբողջը տղամարդիկ են, չէ՞, հիմնականում։ Այս տղամարդկանց անմաքրությունն է։ Հիմա այս տղամարդիկ ինչ են անում, ֆինանսը իրենց ձեռքում է, հիմա պիտի ինչ-որ բոլորը դե իշխանություն են, չէ՞ ուզում են, որ ամեն ինչ իրենց հարմարված լինի։ Ու սկսում են կաշառել իշխանավորներին, հումարով սկսում են կաշառել իշխանավորներն էլ հավեսով կաշառում են, բնականաբար, այդ իրացել չէ ֆինանս պետք։ Սրանք էլ օրենքները նենց են, սրանց համապատասխան են օրենքները գրում, իրենց
իրենց այդ այլանդակությունները ավելի համապատասխան են օրենքները գրվում, իրենց ակներն էլ իրենց ձեռքին կաշառված են արդեն սրանց կողմից, կաշառված են, բայց ունեն իշխանություն ու արդյունքում ինչ է լինում, իրենց դիրքերը թույլանում են, արդեն սրանք են սկսում թելադրել, չէ՞, մեր իրականությունը, ամբողջորեն ինչ ենք լսում, այս երկու չէ, երեք կետեր են հիմնականում, ու տեսեք, այդ ամեն ինչի հիմքում ընկած է ագահությունը, այդ ագահությունը դա տալիս է զայրույթ, այս բոլոր կետերում ինչքան զայրույթ կա, ինչքան ատելություն կա, ինչքան ցասում կա, ու դրա հիմքի վրա ինչքան բռնություն կա, մեր հասարակությունը հիմքը ի՞նչն է, բռնություն է, չէ, որտեղ նույնիսկ բռնություն է, պատերազմներ է, բաներ է, այս սրանք չէ, այս 3-4 կետերով, ինչի է այդ ամեն ինչը տեղի ունի, որովհետև իրական հոգևորականները չկան, իրական հոգևորականները, որոնք իրենց ձեռքին ունեն ճիշտ գիտելիք, այս կետում նաև այս պետական այրերը շահագործում են սովորական նյութական գիտակցություն ունեցող գիտնականներին, տես գիտնականը ինչ-որ մի բան հայտնագործես, իսկում վերցնում են դա ու իչարը օգտագործում, չէ, ատոմային ռումբ են ստեղծում, չգիտեմ ինչ, չիպավորում, բան, բոլոր այլանդակությունները, որ հիմա մենք հենց դրա մեջ ենք, այդ ով է, դրա հիմքով են, դրա հիմքը գիտնականներն են, որոնք 2 կոպեկ աշխատելավը տոներած չեն էլ հացնում, սրանք արդեն քանի որ թելադրողը իրենք են, թելադրողը արդեն պատվիրատուններն են, պատվերը տվել են, դրանք են արել են, վերցրել են, արդյունքը վերցրել են, որովհետև չկան իրական հոգևորականները, մեր դարաշրջանում այս բոլորը կան, իրական հոգևորականները չկան, իրական հոգևորական, որը ճիշտ գիտելիքով սրանց դաստիարակեր, այս սրանց գիտելիք տար, որ ամեն մեկը իր դիրքն ու տեղը իմանար, գիտելիք չկա, գիտելիքի մասին չխոսենք ընդհանրապես, մատրալերի մասին գաղափար չունեն, աղոթքը ընդհանրապես չի աշխատում, եթե աղոթքը աշխատեր, բա այդ հայերը աղոթքին հարցեր չէ կլուծեին, ունենք չէ հոգևորականներ, ունենք չէ, բա այդ աղոթքը ուր է, աղոթքի ուժը ուր է, չկա, չի աշխատում, էներգետիկ տեխնիկաներն էլ ում ձեռքին են, էներգետիկ տեխնիկաներն էլ հիմնականում էզոտերիկների ձեռքին են, որոնք հոգևորի հետ ընդհանրապես կապ չունեն և հիմնականում էլ այդ էներգետիկ ձեռքին, պայծառատեսները բաները ում ձեռքին են, այն մարդիկ, որոնք, ասենք, հենց թեկուզ իրենց արածի հետ կապած ոչ մի գիտելիք չունեն, կամ ասենք մաքուր աղոթքներ չունեն, ու ստացվում է, որ այս ամեն ինչը իրարից կտրված է, ու որը պետք է լիներ մի հոգու, ոչ թե մի անձի, այլ միայն իրական հոգևորականի ձեռքը, որոնք բրահմաններն են, արական հասարակարգում այդ բրահմանները կամ այս դրա մասին Ադելայդ Երմիջյանը շատ լավ լեկցիաներ ունի, կարող եք նորից մի հատ լսել, ժողովուրդներ կարող է լսի, որ մեր հասարակությունը ինչ-որ մի կետից դուրս գա, ինչ-որ մի կետից սկսենք ապրել, եթե դա իհարկե հնարավոր է։ Տեսեք, այստեղ էլ էլի ռեյքին մտավ։ Ռեյքին սովորական քաղաքացին, իհարկե իր ձեռքը պիտի լինի, բայց հիմա այս մարդն էլ կարող է ռեյքին վերցնի, մի քիչ մաքրվի, չեմ կարծում, որ իրենց համար, իրանք միայն իչարը, չնայած ռեյքին հնարավոր չէ իչարը օգտագործել, վերջը, այս խավը պիտի իրենցով զբաղվի, որը չկա։ Հիմա տեսեք, այստեղ շատ կարևոր հետաքրքիր հարց է կողմնորոշումը արտաքին անհանգիստ կյանքի արտաքին դրսևորման մեջ շատ կարևոր կետ է կողմնորոշումը։ Տեսեք, մասնագիտական կողմնորոշում, լույսի ու մթի ընտրություն և չկողմնորոշվածներ։ Որ ասում եք կամ աճ գնանք, կամ ձախ գնանք, բայց կան նույն մեջտեղում կանգնածներ։ Հիմա տեսեք, մասնագիտական կողմնորոշումը շատ կարևոր է երեխաների հետ կապված, որովհետև ճիշտ մասնագիտություն ունեցող մարդն է երջանիկ։ Այդ տեսեք, այստեղ երջանկություն չկա, ինքնաբավություն չկա, որովհետև այն սկզբից արդեն շատ բաներ սխալ է գնում, այստեղ ծննդի հետ կապված լիքը բաներ սխալ է գնում, այստեղ է սխալ գնում, այս վիճակի մեջ է մարդը, ինչ
ինչ ուրախանալու բան, ինչ երջանկության ինքնաբավության մասին է խոսքը, որ մարդն էլ այս նյութերին ու բաներին չդիմի։ Այսինքն սենց ամեն ինչը իրար հետ կապված են, առանձին դրանք չեն աշխատում։ Ու տեսեք, մասնագիտական կողմնորոշումը շատ լավ կարելի է անել աստղաբանական հաշվարկների միջոցով։ Քարտեզը բարձ ցույց է տալիս այդ երեխան ինչ ուղղությամբ պիտի գնա։ Հաշվարկողը դիմեց աստղաբանը հաշվեց, ասեց քո երեխան այս բաները պիտի ուսումնասիրի։ Կամ տվյալության հաշվարկներն են, էլի ցույց են տալիս, թե այդ մարդը ուր պիտի գնա, այսինքն իր հակումներին համապատասխան պիտի գնա։ Այս կետում մի շատ լավ մեթոդ կա ռեյկի, որ մենք երկար տարիներ արել ենք, մեր էլի վարպետուսուցիչները մեզ սովորեցրել, ուրեմն երեխաների հետ կապված, քանի դեռ երեխաները փոքր էին, այսպիսի բան ես անում, կամ քեզ համար էլ կարող ես անել։ Ուրեմն թղթի վրա A4 ֆորմատը կլինի կամ փոքր, կարևոր չի։ Թղթի վրա գրվում է Աստծո կամքով ստորակետ ռեյկի օգնությամբ, ընդհանրիկ ես իմ համար եմ գրել, ես գտնվում եմ իմ կյանքի զարգացման ճշմարիտ ուղու վրա։ Տեսեք, չեզոք գրեցի, այսինքն իմ հակումներին համապատասխան ինչ-որ բան ուզեցի։ Հետո, և դա արտահայտվում է իմ ներքին և արտաքին կյանքում։ Եվ ես երջանիկ եմ իմ բոլոր դրսևորումներում։ Նո, հիմքը սա է, դուք արդեն կարող եք ձևակերպել։ Հետո, անպայման, նորից եմ կրկնում, ուրեմն Աստծո կամքով ռեյկի օգնությամբ ես գտնվում եմ իմ կյանքի զարգացման ճշմարիտ ուղու վրա և բավարարված եմ ներքին և արտաքին դրսևորումներում, այսպես կարելի ասել։ Հետո տակը, այդ թղթի տակը, դա ոնց որ նամակ է կոչվում, ռեյկիստների նամակն է։ Հետո տակը նկարվում են սիմվոլները, ինչ սիմվոլ, որ մարդը ունի ռեյկի։ Հիմնականում ասենք առաջին, երկրորդ կարգի սիմվոլները բավարար են։ Նկարվում է, այդ նամակը ծալվում է, նամակին էներգիա է տրվում, ու հետո այդ նամակը, այդ տուփիկը մի հատ կփոխանցես, տեսեք, այսինքն դրվում է մի հատ տուփիկի մեջ, զարդատուփ կլինի, սովորական ինչ-որ տուփիկ կլինի, այս ու կարող եք շատ նամակներ գրել, ձեզ համար գրել, ինչ-որ երեխաների համար գրել, ու համար ուզում եք գրել։ Հետո այդ բաները, այդ թղթիկները, այսպես դասավորված, այսպես ծալած, արդեն ռեյկին արեցին, սիմվոլները նկարեցին, ռեյկին արեցին, գնում եք այս տուփիկի մեջ ու ժամանակ առ ժամանակ ինչքան հիշում եք, սա դառնում է մեր թանկությունների տուփիկը։ Ժամանակ առ ժամանակ խնդրում ենք ռեյկի ու ձեռքերը այսպես դնում ենք։ Պատկերացրեք, իրականություն են դառնում։ Շատ հետաքրքիր ձևով, այսինքն եթե մյուս բաները չկար, ռեյկիով դա այդ հարցը կարելի է ինչ-որ ձևով լուծել։ Շատ լավ աշխատող տեխնիկա է սա։ Տեսեք, երկրորդ կետը լույսի ու մթի ընտրությունը, այսինքն մարդը իր կյանքի ընթացքում ժամանակ առ ժամանակ կամ կարելի ասել անընդհատ կանգնած է այդ ընտրության առաջ։ Ուր գնաց լույսը, դեպի լույսը գնաց, թե գնաց դեպի մութը։ Հարաբերություններում, իրավիճակներում, հազար ու մի կետերում, այսինքն անընդհատ մարդը այդ ընտրության մեջ է։ Այսինքն մարդու կյանքը, տեսեք, այստեղ հենց այս նկարն է, այսինքն մարդը իր ճակատագիրը ասեմ, Աստված, վերջը, ճակատագրով գալիս է ժամանակ առ ժամանակ կանգնում այդ խաչմերուկի վրա։ Ու այստեղ խաչմերուկի վրա մարդուն ընտրության անպայման այդ հնարավորությունը տրվում է։ Այդ մարդու կյանք է գալիս ինչ-որ մի գիտելիք, այդ մարդու կյանք է գալիս ինչ-որ մի ուսուցիչ։ Մենք բոլորս ոնց ենք հայտնվել այս դաշտում։ Մենք էլ ենք, չէ՞, ինչ-որ մի ժամանակ եկել կանգնել այդ ընտրության առաջ։ Եկել դեպի մեզ է եկել ռեյկին, դեպի մեզ է եկել ինչ-որ գիտելիք։ Հիմա ես ընտրության, իմ ներքին ընտրության, իմ ազատ ընտրության շնորհիվ ես կատարել եմ ենթադրիկ ընտրություն։ Գնալ աջ, դառնալ լույսի զինվոր, թե գնալ ձախ, դառնալ մթի ծառա։ Այսինքն մնալ տգիտության մեջ ու կյանքս գնալով ավելի բարդացնեմ, տգիտության մեջ այս բոլորը հրաժարումներ չկան, սրանք բոլորը ծաղկում են։ Ու տեսեք, այսինքն
այդ հոգեկործան արարքները մարդու կամ այստեղ դարձավ լույսի զինվոր ովքեր են դառնում, ասում են մեջ մնացել է այդ ճշմարտության հանդեպ վերջի կաթիլը։ Այն մենք այդ մարդիկ ենք, որ հիմա այստեղ այսպես կարողանում են գեղեցիկ խոսել ռեյկի մասին կամ արական գրականությունը ուսումնասիրել կամ ռեյկին օգտագործել, այսինքն մեր մեջ այդ ճշմարտության հանդեպ ինչ-որ վերջին մոլեկուլի բռնվել ենք ու դրա հաշվին ընտրություն ենք կատարել, վերցրել ենք լույսի ինչ-որ մի բան, այսինքն այդ լուսոպապանը ռեյկիի ինքը մոտեցել է մեզ և մենք այդ ձգտել ենք, մտել ենք այդ դրա մեջ, գիտելիքը ինքը լույս է, չէ, և տեսեք, լույսի զինվորի ճանապարհնել է շատ դժվար, սրանցնել է դժվար, երկու կետում էլ կան անհանգստություններ, այդ տենց չի, որ եթե դու լույսն ես ընտրել, գիտելիքով ես ապրում, քո կյանքը նենց մի հեշտ է, չէ, հենց լույսի մեջ ես մտնում, բայց ամբողջը հարձակվում են վրադ, չէ, հիշում եք մենք անցյալ անգամ խոսեցինք այդ ինքնահրաժարումը, այդ վատ շփումներից հրաժարվելը, չէ, այստեղ պետք է կամքի ուժը ունենալ, այդ ինքնահրաժարման միջոցով այդ վատ շփումներից հրաժարվել, որ իրենք ազդեցություն չունենան, որովհետև սրանք հիմնական ուզում են սրանց քաշեն ներքև, տանեն, տեսեք, սենց կգնա, թե ոնց այսպես կգնա, մեր կոորդինատային առանցքն է, տեսնում եք, մինուս անվերջից պլյուս անվերջ, վերևը ներքևը, այսինքն թե որ ուղղությամբ մարդը կգնա, անընդհատ, այսինքն ինքը կանգնում է ընտրության առաջ, այստեղ տեսեք, ճանապարհը երկուսի էլ անհանգիստ է, նյութական աշխարհում հնարավոր չի, հանգիստ կյանք ունենալ, չկա տենց բան, բայց պտուղներն են տարբեր լինում, այստեղ մարդը հասնում է ինքնաիրականացման, ներքին խաղաղության, արտաքինս այն ինչ-որ ժպավիճակների մեջ, բայց ինքնաբավ է ու խաղաղ, գիտելիքի հիմքի վրա, էներգետիկ տեխնիկաների հիմքի վրա, որ ինքը օգտագործում է, իսկ սրանք ինչ վիճակի մեջ են, պտուղը արդեն դեպի տարբեր է, չէ, սա արդեն գնաց մտավ մեղքերի դաշտ, միլիոնավոր կյանքերով մտավ արդեն ու այս հոգեկործան բոլոր արարքները այստեղ նա իր ձեռքբերումների սենց վառում է ասում է սենց վառում է կրակների մեջ, այսինքն ինքը սենց գնում, ասենք մարդ էր ծնվել, գնաց դարձավ վիրուս, հետո վիրուսից առաջին է կյանքը այդ վիրուսն է, որպես կենդանի ձև, պատկերացեք վիրուսից հետո միակ բջիջ, բազմաբջիջ, չգիտեմ ինչ, 8.400.000 տեսակով նոր գա հասնի մարդ, մարդ ծնվի էլի նորից մի հիմար բան անի ու նորից էլի հետ գնա, այսինքն դու ինչ-որ բանական եք, մենք ասում ես վայ աստղաջան ոչ մի բան չանեմ, հա ուր այ լույսի հետ կապված ինչա պետք տվեք անեմ, մատրա պետք ասեմ, ռեյկիա պետք, հա բերեք տվեք անեմ, մաքրվեմ, պրծնեմ, այս նյութական աշխարհից ու տեսեք, սրանք լավ, պարզ է, գնացին վերև, սրանք իջեն ներքև իրենց ազատ կանքով, բայց կան այս չկողմնորոշվածները, որոնք այստեղ գրել են տարապում են մթնշաղի անուրջներին, ոչ լույսի մեջ է, ոչ մթնի մեջ են, մթնշաղի մեջ են, հավկուրություն է, հիվանդությունն է, չէ, մթնշաղի, ու սենց կանգնած են խաչմերուկում, տեսեք խաչմերուկում կանգնած են, խաչմերուկի կենտրոնը որ կանգնես, ինչ կլինի, մեկը բներով կանսի կանգնես, հաստատ չէ, այսինքն այդ ագի վտանգավորը չէ խաչմերուկում կանգնելը, այսինքն տեսեք այս չկողմնորոշվածներ են, այսինքն ինքան առաքինություն չունեն, որ ինչ-որ ընտրություն անեն, այդ բարեպաշտության պաշարը շատ է ուղղում այստեղ ճիշտ ընտրություն կատարելու հարցում և այդքան էլ հլմեղքի դաշտի մեջ չեն, որ մտնեն ընդեղ այս չկողմնորոշվածները, այս էլ բավականին վտանգավոր է և ոնց որ ճահիճի մեջ սենց նստացիլն են, էլի, սա էլ գիտության և կրքի գոյավիճակն է։ Հիմա տեսեք, սրանք արտաքին դրսևորումներն էին, կա անհանգիստ կյանքի ներքին դրսևորում, այդ մի փոքր քննարկեցինք մտքի մակարդակում, երբ որ առաջանում են այս հիվանդությունները, միջվարդություն, սխալ կարծրատիպեր, էլի տարբեր տեսակի բլոկներ և մարդ ընկնում է անհանգստության դաշտ,
Եվ հոգու մակարդակում անհանգստությունները փաստորեն բոլոր անհանգստությունները ի սկզբանե առաջանում են հոգու մակարդակում։ Հետո անցնում են մտքի մակարդակ ու եթե մտքի մակարդակում դա չմաքրվեց, այ ռեյկին ինչ ենք անում, մենք պետք է ամեն օր ռեյկի անել, այսինքն չէ, ռեյկիով լողանալ, դες ջրով մեր ֆիզիկական մարմինն ենք մաքրում, չէ, ամեն օր, այ ռեյկիով էլ այս մեր միտքը պետք է մաքրել, էմոցիաները, միտքը։ Մարդը որ ռեյկի անում, այս մակարդակում եղած բոլոր այս բաները, որ ինքն է դառնում այս ամեն ինչի, այս հոգու մակարդակից է սկսում անցնում մտքի մակարդակ։ Հետո եթե մտքի մակարդակում, այսինքն այդ պրոցեսները չգնաց, մաքրման պրոցեսը չգնաց, այստեղ եւ մանրան, եւ աղոթքները, եւ տեխնիկաները, բոլոր ինչքան մաքրող տեխնիկաներ կան։ Եթե այստեղ չգնաց, բնականաբար նա արդեն իջնում է ֆիզիկական մակարդակ։ Վերջ։ Ֆիզիկական մակարդակում արդեն հիվանդությունները ծալեցին։ Ու կան հիվանդություններ, մինչև մարդուն մտքի բուժում չես անում, մարդը չի առողջանում։ Շատ այդպիսի դեպքեր կան։ Տեսեք ինչն է հոգու մակարդակում, այդ ինչն է, որ բերում է մարդուն ինչ-որ հանգստության դաշտ։ Առաջին հերթին վստահությունը վերին ուժերին, որ իսկապես կան, որ այս կյանքը միայն սա չի, որ կան վերին ուժեր, տիեզերքը կա, չէ, տիեզերքը չկորավ, կան վերին ուժեր, որոնց մենք պիտի տրվենք, մաքուր ուժերի մասն է, դե իհարկե վերևից եկավ ուժերը մաքուր են լինում, ներքևից են գալիս ուժեր, որոնք մաքուր չեն, բայց մենք մտածում ենք, որ դրանք վերևից եկած ուժեր են, այդ գիտելիք ու հմտությունը պետք է ամեն ինչը տարբերելու համար, այսինքն վստահությունը վերին ուժերին եւ տրվելը դրանց, այս էլ է շատ կարևոր, ես հիշում եմ, որ շատ առաջ բան էին անում, բանալով հագի, ասում էին, ինչ շատ էին ասում, ասում էին, հա, դե դու նենց ես սիրահարված ռեյկի, ասում էին, դու էլ ռեյկից ես կախվածության մեջ մտել, ասում էին, հա, ռեյկից եմ կախվածության մեջ, դու չեմ դժգոհում, բա հենց այս կետում է, որ դու վստահում ես և կյանքդ կախման մեջ ես դնում վերին ուժերին, բա ումից կախման մեջ դնես, ինչից կախման մեջ դնես, սրանցից, այս վատ սովորույթներից, իմ ներսի վատ որակներից ես ինձ դնեմ կախման մեջ, հակառակը մեզ պիտի կախման մեջ դնենք այդ բարձր էներգիանից, որպեսզի մեր մեջ այդ աստվածային որակները արթնանան, վերջապես պրծնենք մեր վատ որակներից ու ազատագրվենք։ Որն են բերում է հոգու հանգստության ու խաղաղության։ Այստեղ միտքն էլ է խաղաղվում ու հանգստանում, մտքի մակարդակում էլ է շատ կարևոր է հանգստությունը ու խաղաղությունը։ Ու տեսեք, այն որ մարդուն հարցնում են, ինչն է ամենակարևորը, այդ նա ձեզ հարց տվեք։ Թեկուզ ցանկացած ու գտի, որ հետո կլսի, որ հարցնում ես ինչն է կարևոր, առաջին հերթին է դες ներսս խաղաղ լինի, հանգիստ լինեմ, չէ՞։ Այդ հոգու խաղաղությունն ու հանգստությունը, եթե դա կա, ինքնաբավ վիճակ, այդ երջանկությունը ներսի հետ կապված, եթե ներսը այսինքն քաոս է, արտաքին խաղաղությունը ում է պետք, ինչ ուզում ես ունեցի, եթե ներսդ անհանգիստ վիճակում է, երջանկության մասին խոսք կա, չկա, չէ՞, իսկ կարող է արտաքինը այդքան, չգիտեմ, ինչ չլինի, բայց ներսից մարդը բավարարված հանգիստ, իսկ ասում ես ռեյկիստները ոնց որ ցնդած լինեն։ Դից ինչեր է կատարում, ներսից հանգիստ, ոչ թե ինչ որ հիմար հանգստություն է, դա ինչ որ չափով, ռեյկին ինչ որ չափով է գալի, այլ կատարում ռեյկին չի անում, այլ լիակատար հոգու խաղաղությունը, հանգստությունը տալիս է արդեն բացառապես արական գրականությունը, բացառապես, որովհետև հնարավորություն է տալիս խորհելու բացարձակի մասին, մտածելու Աստծո մասին, գիտելիքի հիմքի վրա, իհարկե հոգևոր ուսուցչի ձեռքի տակ, վերին ուժերը կյանք հրավիրելով և ամեն օր կրթվելով հավատքն առ Աստված
Եթե մարդը հավատք է ունենում առաստված, արդեն ինչ-որ չափով ներքին ինչ-որ խաղաղության է գալիս, արդեն որակներից կախված։ Եվ ասեմ, որ ռեյկին, այստեղ շատ հետաքրքիր փորձ են ունեցել, որ ռեյկին, այն մարդը, որը ռեյկին վերցրել է, սկսել է ռեյկիով զբաղվել, ահագին մի մոտ պրոցես է գնացել, հավատքի հետ կապված։ Այսինքն, վերջապես են հայացքը առաստված ուղղելու ինչ-որ մի հատ տարբերակ։ Եվ իհարկե հոգևոր գիտելիքը, այսինքն արիացիների այդ ամբողջ ժառանգությունը, հարուստ ժառանգությունը, որը մեզ հասել է եւ միլիոնավոր տարիների, մենք դրա մասին անցյալ անգամ խոսեցինք, միլիոնավոր տարիների պատմություն ունի եւ հնարավորություն է տալիս, այդպեսի հոգու մակարդակում ինչ-որ, ոչ թե ինչ-որ ձևով, այլ բավականին հենց հաստատում խաղաղվել, հանգստանալ, մտքի մակարդակում խաղաղվել, հանգստանալ ու այս պրոցեսները ճիշտ անցնել ու գալ հանգիստ կյանքի։ Տեսեք, Նիկաուսին կոչ արեց, հատկապես այսօր մի անհանգստացիր, համոզվեցինք, չի լինի չանհանգստանալ։ Հիմա կասեք հակասող բաներ է, չէ՞, Նիկարոսին ասում մի անհանգստացի, բայց հիմա ասենց նայում ենք, այնտեղ շատ, այսինքն այստեղ է գալիս այդ խնդիրը, որ բաներ պիտի անենք, որ հանգստանանք, ինչ-որ որակներ, ինչ-որ ջանքեր թափենք, որ ինչ-որ որակներ ձեռք բերենք, ազատվենք զայրույթից, որ հետո այդ որակների հիմքի վրա էլի ջանքեր թափենք, հոգու մակարդակից սկսած, ինչ-որ պրոցեսներ անցնենք, արդեն այս գիտելիքով մտնենք, ռեյկիով մտնենք ու մեր կյանքը կառուցենք, այնտեղ այն հանգիստ կյանք, որ գրված է, դա մեր կյանքը չի, մեր կյանքը, մեր կենցաղը։ Եվ հաջորդ սկզբունքը, որը գալիս է, տեսեք մի զայրացիր, հատկապես այսօր մի զայրացիր, հատկապես այսօր մի անհանգստացիր, հատկապես այսօր շնորհակալ եղիր, հաջորդ անգամ դրա մասին խոսենք, եւ տեսեք, ես այսօր ուզում եմ խոսքս ավարտել իմ շնորհակալություններով, հենց առաջին հերթին ձեզ եմ շնորհակալ, որ եկաք, ձեր ժամանակը զոհագործեցիք, որպեսզի այս պրոցեսը տեղի ունենա, շնորհակալ եմ բոլոր մեր ունկնդիրներից, որոնք հետևում են, լսում են, շնորհակալ եմ իմ ուսուցիչներին, իմ բոլոր ուսուցիչներին, որոնք եղել են իմ կյանքում եւ ամեն անգամ, երբ ես հայտնվել եմ այս խաչմերուկներում, ուսուցիչը իր բարի ձեռքով ինձ վերցրել է եւ ամեն անգամ ամեն խաչմերուկում մի նոր գիտելիք, մի նոր ուղղություն, մի հետաքրքիր ինչ-որ մի տեխնիկա եւ այդ ուսուցիչները, որոնք չգիտեմ, աշխարհի ամենալավ բանը հոգեվոր ուսուցիչ ունենալն է, ընդհանրապես լավ ուսուցիչներ ունենալն է, որոնք քեզ այս պատկերացնում եք ինչերից են հանում, ինչ կեղտերից են մեզ հանում, որտեղաներից են մեզ գտնում, հանում, բերում, մաքրում, այնպես որ այսօր վերջացնենք հենց մեր երրորդ Գիտությունը այնքան շատ է, գիտությունը շատ է, գիտությունը չի վերանալու, նյութական աշխարհում ենք ապրում, այո, լույս է գալիս, բայց երբ որ գիտելիք է լինում, գիտելիք, էներգիա, տեխնիկա, իհարկե կարողանում ենք շատ հարցեր լուծել, այնպես որ խոսքս ավարտում եմ շնորհակալություններով։ Մենք շնորհակալություն